Միտեղ բարի երեկո, միտեղ բարի լույս, հարգելի ժողովուրդ։ Եթերում է հունվարի 9-ի Հանրային ձայն հաղորդաշարի հերթական թողարկումը։ Так, մեր մշտական անդամները արդեն այստեղ են։ Պարոն Աբազյան, Վահե Ղազարյան, уже как министр МВД, այնքան ասի министր МВД, министր МВД, Վահե Ղազարյան դարավ министր МВД։ Շնորհավորում ենք ձեզ, պարոն Ղազարյան, ներքին գործերի նախարար նշանակվելու կապակցությամբ, որովհետև այն թեկնածուները, ում անունները որ շրջանառվում էր, Սիմիդ, Անդրանիկ Քոչարյան, Ճուճուլ, Ճուճուլ էր, Պուպուլ էր եւ այլն, ես, այսինքն, իրականացնելով համապատասխան ֆիլտրացիա, հասկացա, որ մեջներից եւ ձեր անունը, մեջներից արժանավույնը դուք էիք։ Ինչևիցե, այն նորից հետ ենք վերադառնում Սովետական Միության դրած սիստեմին։ Մարդիկ տասնամյակներ, համարյա կես դարից ավել համակարգ էին մշակել եւ այլն, եկան Բոզի տղեկը, գյոզալական ՄՎԴ-ն, քանդին, բլին, բշին, ավիրին, շինին ոստիկան։ Էսի Գասպարյան Վովայի մուրազն էր։ Գասպարյան Վովան էր, աղջի ռուզիկ, ուզում դառնար ՄՎԴ-ի մինիստր, ու ինքը ոստիկանապետ էր, բայց ոչ, именно ՄՎԴ-ի մինիստր։ Այնտեղ առաջի հարկում ցուցանակ կա խփած։ Իմ կարծիքով այդ ցուցանակը պետք է հանվի։ Կա, այսինքն, ներքին գործերի նախարարներ, ովքեր են եղել, կամ ովքեր որ եղել են ոստիկանապետ, պրոստը ոստիկանապետ, այ դրանց ազգանունները պետք է այդտեղից ջնջել։ Ես չգիտեմ, այդ համարձակությունը, ընկեր Վահե Ղազարյան, դուք կունենաք թե չէ, բայց ես իշխանության գալու դեպքում անպայման ջնջելու եմ Վլադիմիր Գասպարյանի հետքը ՄՎԴ-ից։ Ինչևիցե, շնորհավորում ենք։ Սասուն Խաչատրյան, Ռոզիկ, ներս հրավիրեք այսօրվա մեր հյուրերին։ Итак, приглашаются. Ֆինանսների նախարար։ Так, Գորիսի առաջի ատյանի դատավոր Արամյան Մուշեղ։ Այնտեղի քննչականի պետով հանդերձ, դատախազով։ Так. Վիտալի Բալասանյան, այդ Ղարաբաղյան թևը էս պատի տակ։ Ինչպես նաև ռուսամոլ թևը պատի տակ։ Так, ստեղով կամ։ Աղաջանյան Կամո, Աղաբեկյան Արթուշ, Աբրահամյան Արմեն և Կարեն եղբայրներ, Դավիդով Բորիս, Արայիկ Հարությունյան, Ռուբեն Վարդանյան, Պարգև Սրբազան։ Так. Տարա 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 там та Հրամանատար Յալյոյան Վահան, այժմյան զանգակատան, էլի Ղարաբաղի թևի վրա։ Ջաբրայելի հրամանատար, որ հիմա Արտաշատի հրամանատարն է, այդ խոռոփն էլ աջ թևի վրա։ Տարոն Մարգարյան, սա հաղորդում է Թոխմախի Մեհերի վրա, հերթական։ Так, Ատոմյան, արդարադատության նախարարով, Գիգիշ, Վանաձոր քրեակատարողական հիմնարկի, ինչպես նաև Արմավիր քրեակատարողական հիմնարկի պետերով։ ԱԱԲ պրոյեկտ ՍՊԸ, Սյունիքի մարզ, գյուղ Նորավան, տնօրեն գրված է սփյուռով Արմեն Բադալյան, այդպես էլ մեզ չհաջողվեց պարզել, որ մեկն է, որովհետև հեռախոսամարը ոչ մեկ չի պատասխանում։ Հեսա մի հատ կփորձենք այդ համարով զանգենք։ Արշակ Գայանե Ասլամազյան դուետ։ Ну, Արշակը Բերթում է, Գայանե Ասլամազյան, welcome։ Եզրաս Գարեգինի մյուս Գարեգինը, տակ։ Մհերին անդրադառնալու ենք, էսի հայտարարությունն է։ Так, ահա, այն որ ասում է, почти вся семья в сборе։ Մնացածին արդեն ձեռի հետ ռուզի կանցին, ստեղ չի։ Կեցվածքը, պահվածքը։ Քանդվում է։ Ուրեմն մինչև բուն թեմային անցնելը։ Այսօր ինձ զանգահարել է իմ կողմից շատ հարգված մի անձնավորություն, մի կին, ասում է, պարոն Ղուկասյան, դուք, ասում է, երևի տեղյակ եք, որ դպրոցական տարիքի երեխաները ձեզ եւս դիտում են։ Ասի, տեղյակ եմ, որովհետեւ ունեմ բավականին քանակությամբ ինձ հարազատ մարդիկ, որոնց երեխաները դպրոց են այցելում եւ շատ հաճախակի անգամ դպրոցում, դասարանում հնչում են Վարդան Ղուկասյանի բառերն ու բառապաշարը։ Ասում է, տղաս ինձ հարց է տալի, ասում է, կարող է պարոն Ղուկասյանը դեղ անեմ։ Ասեցի, բալիկ ջան, որտեղից ես վերցրել։ Դե ասում է, խոսում են, որ պարոն Ղուկասյանը, ոչ եմ, քթերն է քաշում կամ դեղ անում եւ այլն։ Երևակայի նմանատիպ խոսակցությունները տարածվում են երեխաների կամ հասարակության մեջ, հաշվի առնելով իմ մտքի սուր թռիչքը։ Հիմա ես ուզում եմ դիմեմ նամանավանդ երեխաներին, որոնք որ դիտում են TikTok-ով կամ այլ, այդպես ասած, հարթակներով հանրային ձայն հաղորդաշարը կամ հանրային ձայն հաղորդաշարի ամենասուր պահերը։ Հարգարժան երեխաներ, երիտասարդներ կամ, չգիտեմ, դպրոցականներ։ Վարդան Ղուկասյանը, սկսած իր դպրոցից եղել է բավականին, ինքնագովազդով չեմ ուզում զբաղվեմ, տաղանդավոր աշակերտ։ Երրորդ դասարան է, երբ մեզ եկավ ուսուցչուհի ընկեր Դեղոյանը, չգիտեմ ողջ է այդ կինը թե ոչ, ես առողջություն եմ մաղթում նորից ընկեր Դեղոյանին, եւ ընկեր Դեղոյանի մի թեթև ձեռքով, այսինքն ինքը հայտնաբերեց, այսպես ասած, ակտիվ երիտասարդ փոքրիկ Վարդան Ղուկասյանին եւ ներկայացրեց 10-րդ դասարանի հաջորդ միջնակարգ դպրոցի ԿՎՆ-ին ուրախների հնարամիտների թիմին։ Այսինքն ես լինելով երրորդ, երկրորդ դասարանի, երկրորդ, հետո երրորդ դասարանի աշակերտ, խաղում էի մեծերի հետ։ ԿՎՆ։ Վարդան Ղուկասյանը երբեք չի օգտագործել թմրանյութ ոչ մի տեսակի, անգամ չի էլ ծխել։ Իմ թոքերը ծուխ չի գնացել, որովհետև դա շատ վատ ոռի երևույթ է, հարգարժան երեխաներ։ Եւ հայ ազգը երևակայի դասվում է ամենաշատ ծխող ազգերի շարքում։ Լինելով եվրոպական երկրներում, լինելով Միացյալ Նահանգներում, լինելով Կանադայում, անգամ Մեքսիկայում, ես չնկատեցի այն ծխողների հոծ բանակը, ինչ որ կա հայ ժողովրդի մեջ։ Եւ Հանրային ձայն կուսակցության նախընտրական ծրագրի հիմքում նաեւ պետք է դրված լինի ծխելը կրճատելու, մաքսիմալ կրճատելու քաղաքական մոտեցումը եւ սոցիալական մոտեցումը, որովհետեւ ծխելը դա իրոք շատ ահավոր եւ ոռի բան է։ Ես ուզում եմ խոսեմ երեխաների հետ երեխաների լեզվով, որովհետեւ շատ կուլտուրական մեր երեխաները չեն հասկանում։ Ուստի ես ձեզ ուղղակի հորդորում եմ, հարգարժան դպրոցականներ, զերծ մնալ ծխելուց, հեռու մնալ թմրանյութերից, ոչ մի տեսակի էքստազի, մեքստազի դրա մեջ լավ բան չկա։ Եթե թմրանյութի մեջ լավ բան լիներ, բոլորս կանեինք թմրանյութ։ Դուք ուղղակի ձեր ծնողներից կամ չգիտեմ ինչ-որ մի ձևերից փող թռցնելով, գնալով են կլուբների, մլուբների տակը նարկոտիկ, մարկոտիկ առնելով, տաբլետկա, մաբլետկա, էքստազի, մեքստազի եւ այլն, դուք թունավորում եք ձեզ, դուք խորտակում եք ձեզ եւ աջակցում եք բոզի տղեքին։ Այնպիսի բոզի տղեքին, ինչպիսին Վիտալի Բալասանյանն է, Վիտո Ձաձան։ Վիտո Ձաձա, բոզի տղա Ձաձա։ Հեսա Վարդան Ղուկասյանը կանդրադառնա։ Հայոյո, ավելի լավ է դուք խոսեք հայոյանքով, ավելի լավ է դուք, չգիտեմ, էմոցիոնալ լինեք եւ այլն, քան թե դուք լինեք թմրամոլ։ Հարգելի երեխաներ, զբաղվեք սպորտով, զբաղվեք երաժշտությամբ, չգիտեմ, ինչ որ մի հատ նորմալ զբաղմունք գտեք, նամանավանդ սպորտ, բայց հեռու մնացեք նարկոտիկներից, սիգարետներից, ալկոհոլից։ Դրանով տղամարդկություն ուբիդիտ չես անի։ Հասկանալի է։ Դրանով չի որոշում մարդու տղամարդկությունը։ Մարդու տղամարդկությունը որոշում է իր վերաբերմունքը իր ծնողի, իր ընտանիքի, իր հայրենիքի նկատմամբ։ Եթե քո ծնողը չի արտասում, եթե քո ծնողը քո պատճառով քաղմասի դռները չին գնում, եթե քո ծնողը քո պատճառով բերդի դռները չին գնում, այսա մենք անդրադառնանք բանը բերդ, դու ամենալավ տղեն ես։ Դու ամենալավ բալիկն ես, դու ամենալավ երեխան ես քո ծնողի համար։ Բայց եթե քո ծնողը քեզ տենում է դոզի տակ, ոնց որ Շուշան Պետրոսյանի տղեն, եթե քո ծնողը քեզ տենում է հարբած, հետանցքը մը կորցրած, դու դրանով լավ տղա չես դառնում, բալիկ ջան։ Վարդան Ղուկասյանը միշտ էլ դեմ ա եղել ցանկացած խմիչքի, ալկոհոլի, նարկոտիկի, սիգարետի եւ այլն։ Իմ ընկերները դա կհաստատեն։ Սա երեխաների պահով։ Քանի որ գնաց խոսք երեխաներից, ինձ շատ հարազատ մի անձնավորություն, որը բնակվում է Ռուսաստանի Դաշնությունում, Կրասնոդարսկի կրայ, այսօր ունեցավ որդի Հարութիկ։ Ես հուսամ, ես ձայնագրության այս հատվածը կկտրեն եւ կպահեն, երբ որ Հարութիկը կմեծանա, կդառնա 16-17 տարեկան, կասեն, տես, քեզ հանրային ձայնով Հարութիկ ջան, քո ծնունդը շնորհավորել են։ Ինչևէ, ես շնորհավորում եմ իմ ընկերոջը, ինձ հարազատ բանը մարդկանց որդի ունենալու կապակցությամբ։ Սա այդպես, հաճելի նորություն, հաճելի նորության վրա։ Հիմա անդրադառնանք բողոքներին։ Ես չգիտեմ, մեր ադմինը ստացավ թե չստացավ, Մավաշկյան, ես ուղարկել էի մեր Telegram-ի ադմինին մի հատ տեսանյութ ռուս բլոգեր Գլեբի կողմից, ով Երևանից թռնում էր Ստամբուլ, ոնց հասկացա ես, որովհետև այդ մարդը ապրում է Ստամբուլում, ուղարկել եմ Telegram-ով, որպեսզի տեղադրվի մեր Telegram կանալ։ Մարդը բողոքում է Fly One ավիակամպանիայից եւ ասում է, որ ինքը չի ռեգիստրացիա եղել ինտերնետով եւ եկել է, որ ասում է, вживую ռեգիստրացիա ալնել եւ իրան ռեգիստրացիայի համար պահանջել են լրացուցիչ 35 դոլար։ Տեսանյութը ինքը տեղադրել է իր Telegram, TikTok, ես ուղարկել եմ մեր Telegram-իստին, հիմա կտեղադրի հուսամ։ Ես ուզում ես մասը նաև ռուսերեն։ Я неоднократно, миллион раз в программе «Общественный голос» объявил, предупредил, толковал, что многоуважаемые туристы, многоуважаемые россияне, и не только россияне, русскоговорящий контингент, никогда, ни при каких обстоятельствах, нигде не летите авиакомпанией Fly One. Есть такой хороший мультфильм «Добрый доктор Айболит». Маленькие дети, ни за что на свете не ходите, дети, в Африку гулять. Точно так же не летите, дети, с авиакомпанией Fly One. Это самая ужасная авиакомпания во всем мире. Даже у африканских государств нету такой авиакомпании, как у нас авиакомпания Fly One. Даже где туалет ходить это платно. И в итоге, когда вы смотрите по сайтам, где билет авиакомпании Fly One стоит намного дешевле, чем, скажем, билет Аэрофлота или там, я не знаю, Air France, Qatar Airlines и так далее, но когда приходит момент истины, вы обознаваете, вы видите, что, ради бога, билет Fly One стоил намного дороже, чем билет Аэрофлот или, я не знаю, там, Qatar или Air France или Fly Dubai. То есть, но наши люди не понимают, не понимают и русский контингент. Նորից եմ կրկնում, հարգելի ժողովուրդ, մի թռեք Fly One ավիակամպանիայով։ Այդ նույնն է, ոնց որ ես ասում եմ, մի օգտվեք Աթենքի մսամթերքից։ Աթենք մսամթերք, բոզի տղա մսամթերք, որդեր, ճիճուներ, բոբոներ։ Նույն ձև էլ սա ենք ասում, մի թռեք։ Որովհետև չբողոքեք։ Մենք ստեղ ուրեմն ստացել ենք բողոք, պարոն Աբազյան, որը որ հասցեագրվել է ձեզ, հետո հասցեագրվել է մեզ։ Մի րոպե։ Ես հիմա սա ուզում եմ ընթերցել։ Վարդան Ղուկասյանի Telegram կանալում տեղադրվեց այդ ռուս բանը բլոգերի բողոքը։ Կարող եք մտնել լսել հաղորդման ավարտից հետո։ Ուր է։ Ես ուզում եմ սա գտնեմ, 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 գտնեմ։ Մեկը կուրի, վերջ, էլ չես գտնի։ Այ քեզի բան։ Այնքան են գրեմ, որ պրոստը մարդու ոչ եմ գրածն ընկնում է ես իմ ուր։ Հայտնվեց։ Так, ես ուզում եմ դիմումը ընթերցեմ, հա, ազգային անվտանգության ծառայության պետ Արմեն Աբազյանին, հասցե քաղաք Երևան, Նալբանդյան 104։ Պատճենը հակակոռուպցիոն կոմիտեի նախագահ Սասուն Խաչատրյանին, ազգային անվտանգության ծառայության նախկին աշխատակից Արա Ազարյանից։ Ձեր աշխատողը ձեզ դիմում է գրել, պարոն Աբազյան։ Նույնականացման քարտ, բլա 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 բլա, Գարեգին Նժդե 31/36, բնակարան էսինչ, բնակարանը չեմ ասում, դուք ձեր մոտ նայեք, սա ընկել է իմ ձեռը։ 23 հունիսի 2022 թվին է գրել։ Հարգելի պարոն Աբազյան, 2016 թվականից սկսած ես և իմ ընտանիքի անդամները ձեռնամուխ ենք եղել քաղաք Երևան Արամի 17 հասցեում գտնվող գույքի նկատմամբ մեր իրավունքները վերականգնելուն։ Դրա համար սկսելով դատական պրոցես։ Այդ պրոցեսին միջնորդ անձանց միջոցով մեզ հանձնարան օգնել պատգամավոր Արթուր Ղազինյանն։ Այդ թվում նաև դատական գործընթաց սկսելու մասով։ Այդ նպատակով սկսված թիվ ԵԿԴ 3311/02/16 քաղաքացիական գործով 2015 թվականին վերջապես հասանք հաջողության և հարուցվեց կատարողական վարույթ, որով պարտապան էր հանդիսանում Սերգեյ Ագոբիկ Դեշ Սահագուրյան ՍՊ ընկերությունը։ Այն որ Արթուր Ղազինյանով զանգամասմեն ինքը լավ տղա է, ա հիմա այդ լավ տղու պահն է։ Այս գործով կատարողական վարույթ հարուցելու պահից 2019 թվականից սկսած պարտապան Սերգեյ Ագոբիկ Տեշ Սահագույան ՍՊ ընկերությունը փորձում էր մեզ հետ գալ որոշակի համաձայնության, սակայն մեզ համար ոչ շահավետ պայմաններով։ 2021 թվականի վերջում նոյեմբերի 4-ին Արթուր Ղազինյանը զանգահարեց ինձ և խնդրեց հանդիպել։ Հանդիպման ընթացքում նա ինձ տեղեկացրեց, որ պարտապանի ղեկավար Վահե Հարությունյանը իր միջոցով խնդրել է 2 շաբաթով հետ վերցնել կատարողական թերթը հարկադիրից, խոստանալով իմ և եղբայրներիս համար ընդունելի պայմաններով հաշտության կնքում և համապատասխան փոխհատուցման վճարում։ Արթուր Ղազինյանի միջամտությամբ և մասնակցությամբ տեղի ունեցավ հանդիպում, որի ընթացքում կրկին հաստատվեց այն խոստումը, որ մեր կողմից կատարողական թերթը հետ վերցնելու դեպքում երկշաբաթվա ժամկետում առաջադրված պայմաններով լուծելու են մեր հարցերը։ Առհա։ Ընդ որում Արթուր Ղազինյանը այսպես ասած գարանտ կանգնեց տված խոստման իրականացմանը, բացառապես նրա անձնական խոստման երաշխավորության հիման վրա ես անգամ առանց եղբայրներիս հետ նախօրոք համաձայնացնելու խնդրեցի մեր փաստաբաններին դիմել ԴՀԿ և խնդրել վերադարձնել կատարողական թերթերը։ Ես չգիտեմ, այս մարդը, ինչ ասեմ, ասեմ անուղեղ կարող է վիրավորվի։ Ահա։ Մեր կողմից ամեն ինչ ըստ պայմանավորվածության կատարելուց հետո Սերգեյ Ագոբիկ Դեշ Սահագուրյան ՍՊ ընկերությունը, ինչպես նաև Արթուր Ղազինյանը որևէ գործողություն չարեցին, այսինքն դրին էս մարդու միջումը, հաշտություն չկնքվեց և մեզ որևէ փոխհատուցում չվճարվեց։ Դրանից հետո կատարման ներկայացնելու բաց, դրանից հետո ստիպված թիվ էսինչ քաղաքացիական գործով կատարողական թերթերը նորից դիմել են в общем ԴՀԿ և այլն, հիմա գնացել են դատարաններով, մատարաններով և այլն։ Հիմա հաշվի առնելով վերոգյալը խնդրում ենք հանձնարարել համապատասխան իրավասու անձանց ձեռնարկել անհրաժեշտ քայլեր։ Կից ներկայացնում է նույնականացման քարտից պատճեն Արա Ազարյան։ Դիմել ա քեզ։ Դու էլ վեկալ ղրկել ես, չգիտեմ որտեղ արենք, ատենց էլ մնացել է։ Հիմա ինձ էդի չի հետաքրքրում։ Ինձ հետաքրքիր է մի հատ սենց բան։ Արթուր Ղազինյան։ Դու հելել ես, եկել ես, այս մարդու հետ կապել ես պայմանագիր։ Բանավոր, տղամարդու խոսք, ինչ ես գցե։ Դու հիշում ես, ես որ մի երկու անգամ անդրադարձա քեզ, ընկեր Արթուր Ղազինյան, դու շատ ծանր տարար։ Մարդիկ եղան, վեգալան զանգին, բա ինքը լավ տղա է, ինքը քուչում հարգված տղա է եղել, եւ դու էսի մեկ քցոցի այն օֆիսի մեջ, որ օֆիսը, որ դուք վերցրել նստած եք մեջը, Ղազինյան, այդ օֆիսի, այդ կենտրոնում է, եթե ես չեմ սխալվում, Քոչարյանը, այդ օֆիսի վարձն էլ չեք տվել։ Էս արդեն քանի ամիս է։ Ուրեմն, Քրիստիկ, երբ որ տղամարդը խոսքը տալը ու չի անում, այդ ի՞նչ է նշանակում, աղջ, եկնային նայենք գրասենյակի օրենքով ինչ պիտի արվի այդ տղամարդի հետ։ Քրիստիկն ասում է գլգլը։ Ես ուզում եմ հիմա հարցնեմ, քո սեռական շրթերի վրա միզաթթվի հոտը գալը մա։ Դու հենց այսօր պիտի լվանայիր։ Քրիստիկ Հալաջանի փմբուկը այս պահի դրությամբ իդեալական մաքուր է, բայց տրուսիկն էլ է մաքուր։ Աղջի, դու ինա դու ես անում։ Բա, համ տրուսիկն է թազա, համ փմբուկն է մաքուր։ Էլաստիկ ա։ Լավ։ Եկեք համարենք, որ Ղազինյան Արթուրի լեզուն երբևիցե կունիլինգուս չի արել։ Ընդունենք։ Հա։ Չգիտես ինչա։ Դու օրինակը ցույց կտաս։ Քրիստինե Հալաջանն ուզում է իա սեռական շրթերը այս մատներով բացի, տլոյ ընդինց գցի դուրս ու դնի Ղազինյան Արթուրի բենի մեջ։ Խնդրում եմ, վերցրու Ղազինյան Արթուրին եւ տար туалет, обозначенный буквами М и Ж։ Քրիստինե Հալաջանը թող հիմա հյուրասիրի իր ուրույն բեկրանքը, մարմնի մասը Արթուր Ղազինյանին։ Իսկ եթե Արթուր Ղազինյանը մյուս հաղորդման ընթացքում չկապնվեց տուժողի հետ եւ հարցերը չլուծեց, էս ինչ էր էս ընկերության անունը, մի րոպե։ Ինչ է մի տեսակ աղբարական անուն էր։ Ուրա Սերգեյ Ագոպիկ Տեր Սահագույան։ Քֆուրա։ Այս Սերգեյ Ագոպիկ Տեր Սահագույանը գալու է Ղազինյան Արթուրենց տուն։ Ես մանրամասնորեն կներկայացնեմ ինչա տեղի ունենալու։ Ռուզիկ, դու տեղ ես ելնելու։ Ես հասկանում եմ, որ այս մարդը անուղեղ ա եղել, հավատացել ա քո խոսքին։ Բայց չի նշանակում, որ պիտի սենց, հա? Պարոն Աբազյան, բա քաղաքացին դիմել ա Ղազինյան Արթուրի սպիտակ ոռի թշերի հետ խի չես խաղացել, հա? Քո աշխատակիցն ա եղել, դիմել ա ձեզ, ասել ա՝ մետեր եղեք, սենց, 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 եւ ինչ եք արել դուք։ Ոչ բան։ Ես էլ չգիտեմ даже ինչ ասեմ։ Ուրա։ Ագոբիկ։ Ինչ քակից ագոբիկ։ Ագոբիկ։ Քրիստիկը տեսաղ ակուրատնիկ անես։ Թո հետ շտա։ Հաս ակուրատնի արա։ Չիլլեմ, անցանք առաջ։ Իմիջիալոց, ես ուզում եմ դիմեմ, բանը, ֆինանսների նախարարին։ Ըստ ռուսական աղբյուրների Հայաստանի Հանրապետությունը մտել 3 միլիարդ դոլար։ Այդ 3 միլիարդ դոլար իրանց այդ ռուսները բերել են։ Ինչ որ միտեղ դա պիտի ներդրվի, թե չէ, ինչ որ մի բանի մեջ, ինչ որ, չգիտեմ, տնտեսական զարգացման գոտու եւ այլն եւ այլն։ Թե այդ ուղղակի դուք զբաղացնում եք ֆինանսների նախարարի աթոռը։ Ոչ մեկի տեղում չի։ Մյուս բողոքը վերաբերվում է Գորիս քաղաքի առաջի ատյանի դատավոր ընկեր Մուշեղին։ Տուժող Սրբուհի Հակոբյան։ Տուժող Սրբուհի Հակոբյանը ահազանգում է, ասում է՝ պարոն Ղուկասյան, այս մարդը թունավորվել է, աշխատելով, ուրեմն, դեղատանը, Ահա, եւ մինչեւ օրս ոչ մի նորմալ դատական նիստ չի գումարվում։ Ես այդտեղ նայում եմ ինչ որ տարօրինակ մի դեպք է, ուրեմն 22 օգոստոսի մինչև օրս ոչ մի նիստ չի եղել տուժող Սրբուհի Հակոբյանի հետ կապված։ Առաջի գործը քննվել է, այսինքն առաջի անգամ գործը ոչ քննվել է Կապանի դատարանում, 21 նիստից եղել է 14 հատը, այսինքն ներողություն 14 հատը հետաձգվել է, մնացածն ա եղել։ Այս մարդը ինչ որ բերել է թունաքիմիկատ, ընկեր Նարեկ Միրզոյանը։ Ինչ թունաքիմիկատ ա բերել, ինչ ա բերել, պարզ չի։ Այս ընկերուհին էլ ասում է, ես այդ թունաքիմիկատից թունավորվել եմ, ստացել եմ թոքերի այրվածք, դատաբժշկական փորձաքննությունը կա, ամեն ինչը կա, որ թոքերը վառվել են։ Եվ մինչև օրս ոչ մի նորմալ փոխհատուցում ընկեր Սրբուհի Հակոբյանը չի ստացել։ Սրբուհի Հակոբյանը տուժող հաճելի մարդ, ձեն ա տվել Նիկոլ Փաշինյանին։ Բայց դիմում ա Վարդան Ղուկասյանին։ Ես էդի չեմ կարող հասկանալ։ Եթե ձեն են տվել ձեզ, ինչի են հետո վեկալում զանգում Վարդան Ղուկասյան, ասեմ, մեր թոքերը վառվել ա, մեզի խռի տեղ տնող չկա։ Եվ ուզում եմ հասկանամ, ամսի 22-ին մինչև օրս ոչ մի նիստ չի, օգոստոսի 22-ից մինչև օրս ոչ մի դատական նիստ չի եղել։ Մի հատ Գորիսի ընկեր դատախազին հարց տվեք, ինչով եք զբաղված ընկեր դատախազ, սեպտեմբեր, հոկտեմբեր, նոյեմբեր, դեկտեմբեր, մտել ենք հունվար, 5 ամսվա մեջ, բա մի հատ դատական նիստ չլինի։ Հա՞։ Հարց։ Ու ամենահետաքրքիրն այ, ասում է, թունաքիմիկատ են, էլ ասում են, ուր է այդ թույներն, ասում է, տարը թափել եմ գետը։ Իրաքի հանրապետությունից բերված մաքսանենգ թույն, ինչ թույն այլ է, որ մենք չգիտի։ Ես այդ բան եմ անում, հետակնկալում եմ, որ քո Գորիսի դատախազին դուք անես իջում ծծում։ Էսի Ղարաբաղի թեման ա։ Սան հələ մի րոպե հա թամփերենք։ Ղարաբաղը թող պատրաստվի։ Ա։ Քրեակատարողական հիմնարկ։ Ուրեմն ամսի 6-ին Վանաձոր քրեակատարողական հիմնարկում մահացավ հերթական դատապարտյալը։ Դանելյան Գարիկ, 89 թվականի ծնված։ Լուրը տարածվեց լրատվամիջոցներով, որ այնտեղ եղել է շտապ օգնության կանչ, շտապ օգնությունը եկել է, դատապարտյալին հիվանդանոց տեղափոխելու ճանապարհին շտապ օգնության մեքենայի մեջ դատապարտյալը եղել է, հոգին տվել է։ Ուրեմն մենք հետաքրքրվեցինք, ինչա տեղի ունեցել, ոնց։ Նախ, եկեք մի փոքր մանրանանք։ Դանելյան Գարիկին իբր թե հայտնաբերել են խցում արդեն անգիտակից վիճակի մեջ։ 12:55 քրեակատարողական հիմնարկը տվել է կանչ, Վանաձոր, շտապ օգնության կանչ։ Շտապ օգնության մեքենան 10-15 րոպեվա ընթացքում ըստ օֆիցիալ փաստաթղթերի արդեն եղել է Վանաձոր քրեակատարողական հիմնարկում։ Հիվանդը հիվանդանոց է ընդունվել բնականաբար արդեն մահացած մեքենայի մեջ 13:30, 13:25-ի սահմաններում Դանելյան Գարիկը հոգին հանձնել է Աստծուն։ Հիմա ես ուզում եմ հասկանամ մի հատ բան։ Դանելյան Գարիկին ինչպես եք, ինչ վիճակում եք հայտնաբերել խցում, ոչ մի բան չկա տեղեկություն, ասում են խցում հայտնաբերել անգիտակից վիճակի մեջ։ Մարդը խցում եղել է մենակ, թե ինչ-որ մարդկանց հետ։ Ինչ բուժօգնություն ա ցուցաբերել Վանաձոր քրեակատարողական հիմնարկը մինչև շտապ օգնության գալը։ Ես օրինակ լինելով նախկին դատապարտյալ, ես տեսել եմ ինչպես էին աշխատում քրեակատարողական հիմնարկները դատապարտյալի կամ կալանավորի համար սկոռի կանչելով։ Շատ վատ։ Շատ վատ։ Մինչև են դանակը ոսկորին չհասներ, հոգին չտար, շտապ օգնություն չէին կանչել։ Որպես ի գիտություն ասեմ, որ երկու դատապարտյալ էլ կամ կալանավոր, չգիտեմ, երկու հոգի էլ, այսպես ասած, մահացել են ամսի 30-ին, տոլի 31-ին, Արմավիր քրեակատարողական հիմնարկում, պերեդոզ։ Մի հոգի էլ մահացավ Նուբարաշենում։ Այսինքն, պարոն Ատոմյան, պարոն արդարադատության նախարար, ես գոյուշիկին էի խռն, բայց գոյուշիկի ժամանակ այսքան նարկոտիկ բերթերում չէր վխտամ, ինչ որ հիմա։ Այո, քրեակատարողական հիմնարկներում հայ էլ նարկոտիկը ֆրացել է, բայց ոչ այս չափով։ Այսինքն 3 օրվա մեջ, մի քանի օրվա մեջ, լավ, քրեակատարողական հիմնարկը տվել է 4 մահ պերեդոզից։ Ես ինչի իմ ներքին ձայնը ինձ ասում է, որ Դանիելյան Գարիկը եւս կարող է գնացած լինի բանից, նարկոտիկից։ Ուզում եմ հասկանամ, դա քրեակատարողական հիմնարկ է, թե, չգիտեմ, կլուբ է։ Այդքան նարկոտիկ, պարոն Ատոմյան, ձեր հիմնարկում որտեղից։ Երկու հոգի Արմավիրում, մի հոգի Վանաձորում, մի հոգի Նուբարաշենում։ Что у вас там творится, миленький вы мой? А? Ձեր օպերատիվ բաժինը, օպերատիվ ռեժիմը կամ ռեժիմը առհասարակ, կամ պարոն Աբազյան, ձեր ներկայացուցիչները, որոնք որ քրեակատարողական հիմնարկներում կա, ես հասկանում եմ, որ հիմա պիտի ասեք, դե գիտեք ինչ, դատապարտյալները պատվիրում են, դատապարտյալները կամ կալանավորները դրանց հարազատները բերում են։ Ուրեմն ես ուզում եմ մի փոքր անդրադառնամ նաև այս թեմային։ Հիմնականում դատապարտյալների կամ կալանավորների համար թմրանյութ բերում են իրենց ընտանիքի անդամները։ Նամանավանդ իգական սեռի ներկայացուցիչները, մայր, քույր։ Ես մի փոքր ստեղ, սենց ասած, ուզում եմ բանը մանրանամ։ Նայեք, դիմում եմ անուշ ապերներին, այն որ բերթերում նստած պրոգնոզ պագոդի են որոշում։ Լիլի հովեր։ Ուրեմն ձեր հետ, այն լալերի հետ կամ գողական, փողոցային ենթամշակույթ, քրեական ենթամշակույթ կրող անձանց հետ միևնույն խցում գտնվում են մարդիկ, ովքեր ունեն զրո բարոյականություն, զրո մարդկային արժեք եւ իրենց սեփական կնկան, մորը, քվորը, հորը սարքում են նարկո ինկասատոր, ստիպելով, համոզելով, լացելով, ես իմ կյանքին վերջ կտամ, ես իմ ինչ, ես իմ ինչ բառերով, ստիպում է սեփական հարազատին, իրա եւ խցի լավերի համար, այսպես կոչված, դառնա նարկոդիլեր, նարկո ինկասատոր կամ նարկո տաքսի, ու սեփական մայրը, կինը կամ քույրը, որը որ, չգիտեմ, սիրո հողի վրա, ոչ ծնողական սիրտ, քվոր սիրտ, կնոջ մոտեցում եւ այլն, վերցնում են իրենց սեռական օրգանները, օգտագործում են որպես FedEx, միջազգային բեռնափոխադրող ընկերություն, թմրանյութը դնում են էտատե մեջն ու գալիս են տեսակցության դատապարտյալի կամ կալանավորի հետ։ Դլոյի միջից հանում են թմրանյութը, տալում են, որ ինքը հանի խուց, քաշի քթերը եւ հետի անուշ ապերները եւս քաշեն։ Բայց այս ճանապարհի վրա շատ շատերը բռնվում են, շատ կանայք։ Այդ նույն դատապարտյալի, այդ նույն այդ բոզի տղու մայրը, քույրը, կինը ենթարկվում են նվաստացուցիչ շմոնի եւ բռնվում հսկիչների կողմից։ Հիմա ես ուզում եմ հարց տամ բերդ նայողներին։ Ոնց կարելի է հանդուրժել խցում մի մարդու, ով սեփական մորը, քվորը կամ կնոջը սարքում է նարկո ինկասատոր, FedEx, ու դեղ է մտցնում բերդ։ Ու իա գործողության պատճառով հələ մի հատ էլ բռնվում է մերը, քուրը, հերը, այսինքն իր հարազատը։ Ինչա թե ինքը այդ պահին այդ կայֆը պիտի անի։ Ու այս կոնտինգենտը, հա, կոչվում է լավ տղա։ Այս կոնտինգենտը դառնում է առարկա, այ բան երեխաները թող լսեն։ Ու այս կոնտինգենտը դառնում է բանը հեղինակություն վայելող, բերթանստե, դեղահասցրե եւ այլ, այ հարգելի երեխաներ, նայեք, սա է լինելու ձեր վերջը։ Ես հիմա ուզում եմ հարց տամ այդ գողականներին, դուք ո՞նց եք նման մարդ հանդուրժում ձեր հետ միևնույն խցում։ Կամ նույն այդ խցի մեջ խուց նայողը ո՞նց է հանդուրժում, որ իա խցակիցը, իա ընտանիքի, այսինքն նման մարդու ներկայությունը ո՞նց է հանդուրժում, որ իա ընտանիքի անդամին շինում է նարկոֆեդեքս։ Ու ամենահետաքրքիրը դլոյի մեջ եղած նարկոտիկը գալի մտնում է բերդ ու դլոյի մեջ եղածով հանում են, քաշում են քթերը կամ, չգիտեմ, կոխում են մեջները։ Ցելոֆանով էր փաթթած, հիմա պիտի ասեն, մոմենտ չի։ Այդ գողական աշխարհի կռուտիտ է, էլի, հասկանում եք, կռուտիտ են անում, ցելոֆանի մեջ են, մոմենտ չի էդի, իրոք, դլոյի մեջ եղած նարկոտիկը հանում քաշում եք ձեր քթերը ու դուք կոչվում եք լավ տղա, հա։ Բայց այն հարիֆին, ով հանկարծ չգիտեմ, մեկի խեռը վեկալ է, դլն-դլն արել, ասում են գյոթա, գյոթնոց, կամ դլոյիստա։ Կա, չէ՞։ Հիմա այդ գյոթը, ով վեկալ է, գլը-գլը արել ինչ-որ մեկին, ավելի լավ տղա է տվյալ պարագայում, որովհետև իր ընտանիքի անդամին չի սարքում նարկոինկասատոր, քան թե լավ տղեկը, որ նստած են կլորում ու նարկոինկասատորություն են անում սեփական ընտանիքի անդամի սարքելով։ Իսկ Ատոմյանից հիմնարկը կոնտրոլ չի անում։ Դրա համար շաբաթը մեկ օրը մի հատ մեկը լմա բիզինդի, չնայած լավ է, ինչքան շատ սատկեն, այնքան լավ։ Էդ էլ եմ հասկանում։ Ինչքան թե այդպես բան պերեդոզից է թան։ Համ ընտանիքն է խախտվում, համ են։ Օրինակ ես ելնեի ներքին գաղտնի հրաման բան կտա, ինչքան նարկոտիկ կա, նարկոման կա, սաղին բաժանել։ Անես դոզա բաժանել, որ քաշելու մեռեն, քաշելու մեռեն։ Գոնե այդպես բան արեք։ Պետական ծրագիր։ Առաջարկում եմ, քրեակատարողական վարչություն ես։ Գաղտնի պետական ծրագիր ներկայացրու ազգային ժողով, Վիտալի Բալասանյանը ասել ամենաուժեղ առաքիչն ա եղել։ Հատուկ տաբլետեք կան, որ մի անգամ քաշում ես ու վար ես հետան։ Գցեք շրջանառության մեջ։ Մաքրեք, գոնե այդ ձև մաքրեք էս ազգը։ Ես նրանից եմ զայրացած, որ օպեր խումբն ա վատ աշխատում։ Թե չէ կմեռնեն, չեն մեռնի։ Բան պերեդոզից ես հիմա համոզված եմ, որ ընտանիքի անդամներն շունչ քաշեցին։ Բայց եթե այդ իրավիճակն ա, ես տես բան կանեի։ Պերեդոզ մի հատ քաշեց ու սոմանաց տեղում վերջացավ։ Դե մա քաշեք։ Պիստեց։ ԱԲ պրոյեկտ ՍՊ, հələ մի րոպե։ Ուրա։ Ոչ, կա։ Ես ինչի էի ուզում կապնվի այս ընկերության հետ։ Առավոտվանից զանգում ենք, զանգում ենք, զանգում ենք, ընկերություն նեմա։ Ուրեմն մամուլով հայտարարություն էր տարածվել, որ հունվարի 5-ի լույս 6-ի գիշերը Սյունիքի մարզ գյուղ Նորավան, ասֆալտի գործարան, հակառակորդը խփել է, հրետանակոծել է։ Ես այդ հայտարարությունը անձամբ եմ տեսել, լրատվամիջոցով գնացել էր։ ես ուղղակի զարմացա, թե ոնց է Ադրբեջանը խփել։ Ես ծանոթ չէի բան Նորավանի, այնպես ասած, գտնվելու վայրի հետ, բայց հետո պարզվեց, որ գյուղ Նորավանը գտնվում է ադրբեջանական շփման գծից բավականին հեռու, եւ ասֆալտի զավոդի տարածքում հայտնաբերվել է մուխայի խվոստիկը, սնարյադի, պոչի մասը։ Խնդրեմ եմ տեղադրել Telegram կանալ, ես ուղարկել եմ։ Մուխան խփում է մաքսիմում 150-200 մետր։ Պրամ սուպեր։ Հա 150-200 մետր հեռավորության վրա Ադրբեջան գոյություն չունի, գյուղ Նորավանից կամ այդ զավոդից։ Ի՞նչ է տեղի ունեցել։ Պայ Ղազարյան, MVD-ի մինիստր եք արդեն։ Բանից պարզվում է, Սյունիքի մարզի գյուղ Նորավան ասֆալտի գործարանը, որը որ շահել է բավականին լուրջ տենդերներ ու իրականացնում է ռազմավարական նշանակություն ունեցող ճանապարհների ասֆալտապատը, ուրեմն գոյություն ունի ՔՊԱ-ական պատգամավոր Կարեն Համբարձումյան, խնդրած կլինեմ այդ մալի նկարը տեղադրել Telegram կանալ։ Մե տավարի ցավ վրեն նայում ես, կերե, կերե, կերե ու չի թրքե։ Այսինքն թրքումը տարին մի անգամ, նոր տարուց հետո։ Այսինքն վերջերս։ Ու ես պատկերացնում եմ դրա քաքելուց հետո ինչ ա եղել կոյուղու հետ։ Այս ղախպար կղը, Կարեն Համբարձումյան, իա թայֆով ուզում է դառնա համասեփականատեր, զավոդ ա ուզում խլի։ 40%-ն ա ուզում, ես ինչքան ա ուզում։ Եվ կոնֆլիկտային թեմաները մեկը մեկի հետ, որ չգիտեմ, զավոդի սեփականատերն ով ա, ինձ խաբար չէ, չհասցրեցի ուղղակի ոչ ճշտել, սրա հետ հակել են իրար, եւ որպեսի հիմա ցույց տան իրանց տղամարդկային դիրքը, վեր կարել են մուխայով, ամենայն հավանականությամբ ռազմի դաշտից բերված, եւ կրակել են ասֆալտի զավոդի ուղղությամբ։ Հիմա ձերը տեղի ոստիկանությունը вообще պարզել է այդ մուխան սնարյադը ինչպես հայտնվեց գյուղ Նորավանում, ով է կրակողը, խի են կրակել, ոնց են կրակել, պարոն MVD-ի մինիստր։ Իսկ Կարեն Համբարձումյանի հետ կապված, պարոն Աբազյան, քանի որ ստեղ գնում է, հավարով գնում եք երբ պզո, մզո, դրանց եք կպնեմ, ասում եք թաղային հեղինակություն եւ այլն։ Բա Կարեն Համբարձումյան, անելով ազգային ժողովի ՔՊԱ-ական բոզի տղա, զավոդ ա խլում, բաժնեմաս։ Խաբար եք, անդոյ, շատ վատ եք աշխատում, անդոյ։ Ու մի հատ էլ ներկայացնում են, որ Ադրբեջանն ա խփել։ Ես ելնեի Ալիևի տեղը, այս ինֆորմացիան կարդալուց հետո խռս կառնեի ու կտշեի այդ հայտարարություն տարածողի ընտանիքի մեջ։ Կասեի, դե հիմա տես, մի երկու հատ գաուբես կուղարկեի տան վրեն։ Իրանք իրանց ու բոզի տղու, հնայեք, ՔՊ-ի բոզի տղությունը։ Իա կերած քաքը գցում է Ադրբեջան, ասում է Ադրբեջանը խփեց զավոդին։ Ոնց հիմա չեմ ուզում ռուսերեն ասեն, չնայած հասկանում են այդ բոզի տղեկը։ Բա հիմա նման հայտարարություն տարածողը, պարոն Աբազյան, ինչի՞ չեք հավքում։ Կարեն Համբարձումյանին եւ սա թայֆին ու այդ զավոդի սեփականատիրոջ մի հատ կանչ ասել, տղա ջան, էդ ով է ուզում քո ձեռից այդ զավոդը խլի, ինչի՞ են կրակել քո զավոդի վրեն մուխայով։ Այդ մուխան պահեիք ռազմի դաշտ, դիրքեր կա, ոչ թե դիրքերի 90%-ը մուխա չունի։ Հայտարարում եմ ամենայն պատասխանատվությամբ։ Մարտական դիրքերի 90%-ից ավելին մուխա չունի։ Այն որ մենք նորմալ մարտական դիրքեր չունենք, էդ էլ է պարզ։ Զրո սպառազինությամբ, ոչ իգլա, ոչ պտուլ, ոչ ֆագոտ, ոչ մուխա, բայց անհատ անձը մուխայով խփում է զավոդի վրեն։ Կարեն Համբարձումյան։ Տավարի ցավ։ Բոզի տղա։ Չխլեշ կմեռնեի։ Расстрелять нахуй։ Մի հատ էլ նյութ են տպում, Ադրբեջանն ա մեղավոր։ Խնդրել։ Ադրբեջանն Ադրբեջան չի, հանվի նստի ձեր բեյնին։ Ասել բոզի տղա շարքա մեր վրեն անեք։ Բանակասի միծս ընկավ։ Գայանե Ասլամազյան, բարև ձեզ, ինչպե՞ս եք։ Այս գեղեցիկ դեմքով մի հատ ծանոթ ունեի, ոչ բարով, ծանոթ, որ նա մենք երեք շատ մոտիկ էինք, մի կոմիտասցի գանդոն, սա սիրահարվել էր մի հատ դիցուհու վրա, Ալավերդյան փողոցից։ Հա, Ալավերդյան, հա, հա, Ալավերդյան փողոցից։ Այս ընկերուհին, այդ աղջկա դեմքին, որ նայեիք, այդ Ալավերդյանցու չեմ ուզում անունը տալ, որովհետև ամուսնացել է, այդ աղջիկը երեխեք ունի եւ այլն։ Եթե բերեին, դնեին Մայրամ Աստվածածնի նկարը եւ այդ աղջկա նկարը, ու չիմացող մարդու, ասիկում, բանով, յուղաներկով նկարած, հա, կտավ։ Չիմացող մարդու բերեին նստեցնեին, ասեին, ով է այստեղից Մայրամ Աստվածածինը կամ, например, Մարիա Մագդալենան։ Նայողը նայելու էր, ասեր, էս աղջիկ։ Հաստատ 90% դեպքերում Մայրամ Աստվածածնի կողմ չէին նայելու։ Այդ էս դեմքում էր։ Լեոնարդո դա Վինչին, եթե ապրեր էս թվերում, այդ աղջկա դեմքը կվեկալեր կտար կտավին, կասեր սուրբ սրբոց։ Բայց մի աղջիկ չես, մի սեքսոզավր։ Հիմա Գայանե Ասլամազյանն է։ Նայում ես, Բելինկի Պուշիստինկի, սեփական մարդուն ղրկեց Բերդ, goodbye my love, ճամփեց։ Էտա ըտե Հայաստան եղած ժամանակ մե կուլտուրական անձնավորություն, վարում հաղորդում, լուրեր, չգիտեմ ինչեր եւ այլն, բայց որ գնում էլ վարսավիրանոցնի, մազեր ֆենել, ձգվել, պրտվել եւ այլն, արշում էր Արշակնի։ Վովայենք, Արշակենք, Արշակենք, Վովայենք, Վովայենք, Արշակ։ Թոմա թե Արշակի կնիկը, այդքան Արշակի անունը տվել է, ինչ որ այս դիցուհին։ Հիմա, մե պատրիոտիզմ, մե ինտելիգենտ մոտեցում երկիր, բանակ, հայրենիք թեմայի։ Ողջունելի է, տիկին Ասլամազյան։ Բայց ես ուզում եմ հարց տամ ձեզ։ Դուք ունեք արու զավակ, ձեր որդին ուր է։ Ձեր որդին բանակ ծառայել է։ Ոչ։ Ինչու ոչ։ Որովհետև Արշակ Հակոբյանի խնդրանքով հանրապետական մի հատ գանդոն կար, որ կրթության գիտության նախարար էր։ Աշոտյան Սիկտիչ։ Վեկալեց Գայանե Ասլամազյանի տղուն ղրկեց Չինաստան, Մաո Ձեդունի մոտ սովորելու, որ չէ թա բանակ։ Բա ինչ, չէ, էլի չէ։ Բա Մաո Ձեդունն ու իմպերիա Ցին դնեն ձեր նαφարի բերնին։ Ինչի քո տղան չգնաց բանակ։ Գայանե Ասլամազյան։ Ես, օրինակ, հիմա ես համոզված եմ, որ այս դեպքում ոչ թե մենակ Տիկին Արուսը, Տիկին Արուս, հարգանքներս, ես սիրում եմ, այ կնիկ, տարի շնորհավոր։ Բայց թե ոչ թե մենակ Տիկին Արուսն է հիմա սենց նստած ճոճվում, այն բանը ձեռը բմբուլը, կոֆես ես խմեմ ու վայելեմ, այլ նաև Մարֆա Վասիլևնան, Արշակի կնիկ։ Հիմա միանշանակ համոզված եմ, հələ ասում է, «Էնյան, էնյան, աղջի, եկե նստել է ու լսում է»։ Աղջկա միասին, ու ասում է, «Ջան, Վարդան ջան, ջան, թե մինչև բան չի ասել»։ Որովհետև դե Մարֆա Վասիլևնան գիտեր, որ իրանց տան եկամտի քձիպ 25% Արշակը նվիրում է Գայանե Ասլամազյանին։ Էտա ջիպ, էտա ջպի խամարնի 50-100, էտա բուկետնի և դուխի։ Հələ մի օր էլ ես հիշում եմ, թիվը չեմ կարողանում, նու կամ 12 կամ 13, եկա ընկեր արտիստի մոտ, Վովայի մոտ, դե ես առանց ինչ-որ մի բանի գալի գնում էի և այլն, դե հենց մտնում ես այդտեղ, Վահե Ղազարյան կհաստատես դու, մտնում ես ներս, ձախ թևի վրա կաբինետն էր նայեթեմ չորրորդ հարկ, ամենաառաջի կաբինետը, Արշակի և շն կաբինետն էր, դուռը բաց։ Միշտ գալում էին, մուծվում էին, գնում էին, գալում էին, մուծվում էին, գնում էին։ Մտա այն պահին, որ պոնչը, մի հատ ունեինք պոնչ, բանը ձեռը, պակետը դուխի մտցրեց ներս, ես էլ նայեցի, որ մտավ, դե բռնել ա ռադարն արդեն, եկա սենց ոչ շմկայնա, բերեց դրեց ոչ շմ դեմը, Հյուսային պողոտայից էին առ այդ խանութի անունը չեմ հիշում, ես էլ այդտեղ զեղչի քարտ ունեի։ Հա, ոչ շմ սենց նայեցի, բայց տեսա որ բանը կանացի դուխի ա, բրեն կարող մի խեռը փաթթած, ասի հաղորդավարնի, Ну հասկացա արդեն ուրա գնամ, այն աշաղ ընկավ պանիկայի մեջ։ Դե ինքը չէր սիրում, երբ որ ես ֆիքսում էի։ Ասի եւ ինչ արժե, էտա դուխի։ Անդեղից այն մարդամեկն ասեց թանկ, շատ թանկ։ Ասի գիտեմ, աշխատավարձը չի կարա թույլ տալ նման դուխի ձեռ բերելը։ Ադից հելա մտա Վովայի մոտ, ասի ես չեմ կարում հասկանալ մի հատ բան։ Ասեց ինչ եղա այդ տղա։ Ասի մենք չենք կարում գոնե մեր համար շոր առնենք։ Բայց ընկեր Աշակ Հակոբյանը դուխի է առաքում Armenia TV։ Ասեց ում։ Ասի Գայանե Ասլամազյան։ Դե ասեց սերա։ Խնդրեմ։ Այդ համար ինձ չէին սիրում, որովհետև ֆիքսում էի ու մեջները դնում էի։ Աշակ նյաքզի փալով։ Հիմա ես ուզում եմ հասկանամ, ընկեր Ասլամազյան, տիկին Ասլամազյան, ուրա ձեր որդին։ Եվ պարոն Աբազյան, մի հատ խնդրում եմ հանեք կրթության գիտության նախարար Աշոտյանի կերած քաքերը, թե քանի հոգու է ընկեր Աշոտյանը այտենց ղրկել արտասահմաննի սովորելու ու այտենց իբր թե սովորելու, ազատել է պարտադիր զինվորական ծառայությունից։ Բա Մարֆա Վասիլևնան պակաս է ջիբը կարար քշեր։ Դրա համար այսօրվա օրով ասում են ինչ լավ է լավ, Արշակ Բիզինդիր է լավ։ Հələ մի վարք։ Մի րոպե։ Մի հատ է ստատուսներ են գրում լացակումած, հայրենիքի մասին են մտածում, կոտորվում են, տառապում են, մեր հայրենիք, ես ինչ հակատարվում, եւ այլն, եւ այլն, բայց սեփական երեխեքին ազատում են բանակից։ Իբր թե ղրկել են Չինաստան։ Չինաստան ենք զանգում։ Не берет. Этот. Այ մարդ, էս համարը կարող է սաղի ձեռը կալ։ Հա։ Այո։ Մենք զանգահարում էինք Տարոն Մարգարյանին։ Տարոն Մարգարյանն էլ մեր վրա հեռախոս է անջատում։ Ուզում եմ մի հատ հարց տամ Տարոն Մարգարյանին։ Անջատում եմ։ Ուզում եմ հարցնեմ, Տարոն Մարգարյանի տղեն, աղջին, ամուսնացել է։ Հիմա ուզում եմ հարց տամ, բա Տարոն Մարգարյան, եթե ձեր տղան ամուսնացել է, բա բանակի չի գնում։ Կնիկ կարում են շինեն, զինվորական ֆորմա չեն կարում հագնեն, զանգում եմ չի վեկալեմ Տարոն Մարգարյանը, 44 77 77 77։ Տարո, էդա չի ես վեկալեմ այ տա, էս համարը պալի տալ է, գիտես։ Էլիզբեկյան, Էլիզբարյան, Էլիզբեկյան է, մեր զինվորական դատախազին եմ դիմում։ Մի հատ խնդրում եմ հանել Տարոն Մարգարյանի որդին, ինչի բանակում չի, ինչով է ազատված, սրան ինչ է պատահել, սա հանրապետականը չի ծառայել։ Ոնց ֆռում ես, հանրապետական ու կապ, բազի տղեկով կթելեն իար։ Զանգում եմ Տարոնին, որ հարց տամ, հիմա նայում է, եթերը նայում է փաստորեն։ Պրոստ ես ուզում եմ հարց տամ, ասեմ, բարև ձեզ, պարոն Տարոն Մարգարյան։ Ուզում եմ Տարոն Մարգարյանի ձենը լսեմ, դες չի վերցնում։ Տարոն, այդ տղա վեկալ։ Ատա զբոյա կուտա, բայց Տարոն Մարգարյան չի վերցնա։ Էլիզբարյան զինդատախազ։ Չէ, ասի վեգալավ զարմացավ։ Չէ, չի պատասխան։ Ու հետաքրքիր է, այս մարդը յոթ թիվը շատ աս, ոչ եմ սիրեմ, բանը, տան հասցեն յոթերով, հեռախոսը սաղ են յոթերով եւ այլն։ Բա զավակների քանակը ինչքան գիտեմ, յոթ ա, ինչքան ա։ Ուրեմն, ես ուզում եմ դիմեմ զինվորական դատախազ Էլիզբարյանին։ Պարոն Էլիզբարյան, ես խնդրում եմ ձեզ մոտ Այն որ ասում է, նշեք Տարոն Մարգարյանի որդու հանգամանքը եւս։ Տարոն Մարգարյանի որդին, Արշակ Հակոբյանի որդին, Վլադիմիր Գասպարյանի որդին ինչ որ թե ժամանակնի խամա ոչ մեկ չի թե բանանում եւ այլն։ Դաշնակների որդիները, ես ականադառնանք սրանց, մարդը կարող է ամուսնանալ, կնիկ դոմփի։ Ուֆ, ուֆ։ Ծակը գտնի, մեջը դնի։ Բայց ավտոմատի ծակի չի կարող նայի։ Ինչ հետաքրքիր է։ Գիշերակես խարխի վրեն ծակ կարող են գտնել մութ սենյակը։ Բայց ավտոմատի վրեն ծակը չեն գտնում, որ պրիցելը բռնեն։ Հասկանում եք ինչ բարդ պատասխանատու գործ է։ Տարոն Մարգարյան։ Եվ սա վաղը առաջադրվելու է Երևանի քաղաքապետ։ Երևի, էլի, եթե Աշոտյանը չլինի, էսի է, կամ էսի չլինի, էնի է, հանրապետականի կողմից։ Ու պիտի գան Երևանցուն կյանքը լավացնեն, Երևանը փրկեն։ Որդիդ խի բանակում չի, Տարոն Մարգարյան, հա? Կամ էս տարիքում այ մարդ 20 տարեկան, 19 տարեկան կբռնեն ամուսնացնեն։ Հա, նորմալ է, Աբազյան։ Դու տարիքում ես ամուսնացա մարդ։ Չէ, չէ։ Խնդրեմ։ Սաղ օլիգարխիայի երեխեքը կամ իմպոտենտ են, կամ ունեն արգանդի մինինգիտ, կամ ուղեղի ռակ։ Ու չեն էդը։ Բայց քաղաքը տրվժ դլո գբսնելուց եւ այլն առաջնահերթ տեղերում են, երկիրը թալանելուց։ Ոնց որ Գայանե Ասլամազյանի տղեն, ու Գայանե Ասլամազյանի ոչ մի տղեն Արշակ Հոպարի միջոցով ազատվեց բանակից։ Ղրգին Գուանջու Էլիզբարյանս, ես զինդատախազը, ես հուսով եմ հետևություն կանի եւ Գայանե Ասլամազյանի որդու պահով, եւ Տարոն Մարգարյանի, ինչպես նաեւ Արշակ Հակոբյանին։ Մարդը համ իա երեխունա բանակից ազատ է, համ սիրածի տղուն։ Գումանիզմ։ Էն հայտնի թեթազոֆի։ Էս ինչ են ղրկեմ ես։ Այ տղա դե տենը մենք էլի։ Վայ։ Так։ Մյուսը, մյուս հետաքրքիրը։ Մենք անդրադարձել ենք Թոխմախի Մհերին, ճիշտ է, պարոն Աբազյան, կապված երրորդ մասի Լովիկի սպանությունով, որ զակասչիկ Թոխմախի Մհեր։ Ես, ուրեմն, ես ինքս եւս պնդում եմ, դա իմ ներքին համոզմունքն է, ինչպես նաև մեզ հասած օպերատիվ տեղեկություններով։ Հետը պիտի Անդոն պարզի, բայց Անդոն ոնց որ թե Թոխմախի Մհերին սիրեմ ա։ Ուրեմն, զանգահարել է քաղաքացի, որը ցանկանում է մնալ անանուն, առայժմ անանուն։ Ասում է, պարոն Ղուկասյան, կար Բիջ Արսեն, 42-40 տարեկան ա եղել, ինչ ա եղել, ես էլ չգիտեմ, Մհերի աջ թևն էր։ Բիջ Արսենին 2013-14 թվականին, ուրեմն, ներողություն, այս Բիջ Արսենին սպանում են։ Դրանից հետո սպանում են տարիներ անց Ռաֆոյի տղա Սարոյին, որը որ ըստ մեր աղբյուրի հանդիսանում է Բիջ Արսենին խփողը։ Իսկ ասում է Ռաֆոյի տղա Սարոյին, ում խփեցին երկաթուղայինների մոտ Փալյակի փողոցի վրեն։ Խփել է տվել Թոխմախի Մհերը, այսինքն եւս մեկ սպանության, այսպես ասած, հետք դեպի Թոխմախի Մհերի կողմ։ Ես չգիտեմ, ընկեր Անդոն ինչքանով կաշխատի օպերատիվ, թե ոչ, բայց իմ կարծիքով եւ այս ինֆորմացիան եւ երրորդ մասի Լովիկի դեպքը պետք է մանրամասն ստուգել, տտղել, հաճելի մարդ։ Մարդիկ ահազանգում են, մենք էլ բարձրաձայնում ենք։ Մյուսը, որը ես ուզում եմ բարձրաձայնեմ, վերաբերվում է Ձորում, այն մանկական երկաթուղու մոտ, Նայրի բժշկական կենտրոնի տակը, ինչպես նաև Նիկոլ Փաշինյանի դաչի տակը կառուցվող հսկայական ռեստորանա հյուրանոցային համալիրին է վերաբերվում, որի վրա ծախսվելու է 14-ից 15 միլիոն դոլար։ Ինձ բացատրեցին, որ շինարարական աշխատանքները կատարում է բանը, ինչ էր դրան, Բաբոն, որը որ եղել է տամոժնու վրա, Իաննա եւ Թոխմախի Մհերինն է։ Ես մի բան եմ ուզում հասկանամ։ Վերևը հիվանդանոց, տակը ռեստորան ձոր, վաղը մյուս ու պրիտոմ նախագահական դաչա Աբազյան։ Ես երևույթն եմ ուզում հասկանամ։ Լավ, Նիկոլն է բոզի տղա։ Հիմա այս ղախպի տղեն գնաց վաղը մյուսը, խոմ չի մնալու ցմահ, չէ՞։ Սիկտիր ալնելու։ Գալու է մի հատ նորմալ մարդ։ Հաստատ ոչ Ռոբիկն է գալու, ոչ Սերժիկն է գալու եւ այլն, իան զոմբիներով։ Գալու է մի հատ նորմալ մարդ, նախագահական նստավայր։ Մարդ է, պրեզիդենտն է, վարչապետն է, չգիտեմ, պաշտպանության նախարարն է, գրող ու սև ցավը գործից հետո գալու են այդ տուն։ Պիտի քնեն, հանգստանան, մտածեն, հանդիպում խորեն եւ այլն, եւ հանկարծ ներքևը դխկալա դմբլը, դխկալա դմբը, ուր է լինես իմ բարեկամ, դու նրա հետ ընկերացի, թաթուլ, մաթուլ, կլկլոց, մլկլոց եւ այլն։ Գումարած Նայիրի բժշկական կենտրոն հիվանդները վերևը։ Ես ուզում հասկանամ, դա նորմալ է։ Ինչքան էլ որ քաղաքապետարան կոչվածը ընտրություններ ընկեր Ավինյան բոզի տղա է, ընտրություններին ընդառաջ որպեսի սրանց քաշի իրանց կողմը 30 տարով վարձակալության են տվել, ինչ են տվել, կամ քանի տարով չգիտեմ, որ այդ տարածքում սարքվի հսկայական ռեստորան։ Բա հակակոռուպցիոն կոմիտե։ Դու չես ուզում մի հատ հələ գնաս տենաս այդ ռեստորանը ով է սարքում, հաճելի մարդ։ 14-15 միլիոն դոլար մաքսատան վրա աշխատած երիտասարդին որտեղից, հա? Թոխմախի Մհերին որտեղից այդքան փող։ Չեք ուզում պարզեք։ Հակակոռուպցիոն։ Ես գիտեմ Սասունը մոտիկ է Մհերի հետ։ Սասուն, ես հույս ունենամ, որ դու չես ուզում գնաս նորից դռան մոտ։ Դավթաշենում էլ վերսկսել են իրենց նորից շենքի շինարարությունը։ Այդտեղը տենց բանը տամոժնու պետ Բաբոն ով է, հա? Որ նման մասշտաբի շինարարություններ, այդ ինչի հաշվին, ում հաշվին, հաճելի մարդ։ Հիմա բանից ասում եմ, այդ երկաշինարարությունը որ անել, անում եք, ընկեր Բաբո եւ Մհեր, իշխանության գալու դեպքում ես խոստանում եմ այն պիտի քանդվի։ Այս պահը թող ընտրողը ֆիքսի։ Այդտեղ ռեստորան չի աշխատելու։ Դուք հələ պատասխան եք տալու, այդ գումարները ձեզ որտեղից։ Հիվանդանոցի տակ այդ խեղճ հիվանդների հերը անիծվա վաղը մյուս օր։ Դրա մասին մտածել եք, հարգելի ժողովուրդ։ Շինարարության մասշտաբը ես նայեցի, այն точь-в-точь այն Զորրո կինոն որ կա, այն որ դրած Ռուդնիկի ոսկե փորը, այդ տիպի մի հատ գիգանտ աշխատանք։ Ավինյան Տիգրանը պիտի դառնա քաղաքապետ։ Ավինյան Տիգրանի տուն ու տեղը ծսցնի սաղ Երևանը։ Թող դառնա, տենա ոնց է դառնա։ Զբաղվեք։ Սա հաճելի մարդ, խնդրում եմ ընդունել որպես հաղորդում հացագործության մասին։ Պարզեք պետական համակարգում աշխատած Բաբոյին եւ դիպլոմը կեղծած Թոխմախի Մհերին, որը որ 96 թվին ա Վարդանանց համալսարանը բացվել, Թոխմախի Մհերը 97 թվին համալսարանը ավարտել արդեն մի տարում։ Այն որ Վարդանանց համալսարանը դրած դիպլոմ էր ծախում, սա ռազմական ոստիկանությունը վերնախավը առել է Վարդանանց համալսարանի դիպլոմը։ Մկրտումյան Ռոմիկով, Մոմիկով, Արկադիկով, Գագոյով, Նասկիով եւ սաղին դիպլոմ է ծախված։ Բա դա ձեր բան դատախազությունով քննարկման առարկա չպիտի դառնա։ Կամ Թոխմախի Մհերի տղեն, որ չի կողմնորոշում 83 թիվը, թե 74 թիվը, երկու տեղը տարբեր բան թվեր է գրել։ Դա պարզեք մի հատ։ Այն խեղճ աղջկան են, Աննա էր, ինչ էր, այն գյուղապետի հավարը բռնի կարիք ծվեն ծվեն։ Բա խնդրեմ։ Մի հատ էլ հետաքրքրվեք, Անդո։ Իներևրե դու ազդում ես, Անդո։ Մի հատ ալրաղացի լովիկ կար։ հիմա Բերթամա, այլ աղացի Լովիկի ընկերուհու առևանգման պատմությունը, որ առևանգել էին նորից մեր կողմից հարգված մարդիկ, Թողմախի մերենք, ինչի դիմաց, ինչի առևանգեցին ու ոնց պահեցին, առևանգելուց, ես խիստ կասկածում եմ, որ առևանգելուց հետո այդ աղջկան տարե կոֆե չայ են տվել։ Հաստատ սեռական բնույթի բռնի գործողություն այդ աղջկա նկատմամբ եղել է։ Լովիկը նստած է ձեր մոտ Երևան քրեակատարողական հիմնարկում։ Պարզեք, ինչի դիմաց թողեցին, ոնց թողեցին, ինչի առևանգեցին, բռնաբարել են թե չեն բռնաբարել։ Ինչի մենք հələ դեռ աշխատում ենք։ Մենք անդրադարձել էինք օրեր առաջ եկեղեցուն։ Ես խորը ցաւ եմ ապրում բառես ամենաբուն իմաստով, երբ որ որոշակի մարդիկ Աստված քեզ կպատժի, ոնց ես կպնում եկեղեցուն եւ այլն։ Մեր կրոնը, մեր հավատքը։ Նման կոմենտարյաներ եղան, մի երկու հատ էլ բոզի տղա եկալ է գրել էին, ես չասի եկեղեցուն բան չասես։ Խնդրեմ։ Ես ուզում եմ ուղղակի շատ կարճ այդ թեմային մի հատ անդրադառնամ։ Լավ, պետք չի լինել դոկտոր պրոֆեսոր։ Պետք չի ունենալ բարձրագույն կրթություն։ Չգիտեմ, ես իմ ինչ հասկանալու համար։ Հարգելի ժողովուրդ, տեսեք, ես խոսում եմ շատ կիրթ։ Հայաստանի Հանրապետությունը կարող է գոյատևել միայն մի դեպքում։ Հայ ժողովրդի եւ Հայաստանի ամենալավագույն դաշնակիցը, որը կարա լինի, դա բանակն է եւ կրթությունը։ Որ ասում Ռուսաստանի համար, չէ, առհասարակ ոնց էին ասում, ոնց էր ասում Եկատերինան, у России есть два союзника՝ армия и флот։ Դե մենք ֆլոտ չունենք։ Իսկ Հայաստանի Հանրապետության համար բանակ եւ կրթություն։ Եթե դու չունես բանակ, եթե քո սերունդը անկիրթ է, ոչ մի եկեղեցի, ոչ մի տերտեր, ոչ մի մոմ, ոչ մի խունկ, ոչ մի իկոնա քեզ չի փրկի։ Հենա Շուշիում եկեղեցի ունեիք, փրկեց Շուշին։ Արևմտյան Հայաստանը ողողված էր եկեղեցիներով։ Տեսնեմ Անին ու նոր մեռնեմ։ Տեսաք Անին։ Ձերն ա։ Չէ, չէ։ Ինչու՞։ Որովհետև դուք փոխանակ հայ ժողովրդի պատմության մեջ, փոխանակ բանակ զիներ, զինվոր զիներ, կրթությամբ զբաղվել եւ այլն, զբաղվում էին Օսմանյան կայսրությունը թալանելով, մխսելով ու ռուսի ոռիծակը ծծելով։ Արդյունքում թուրքերը դրին, այդ թվում նաև իմ նախկիններին, հələ մերոնք մազապուրծ եղան ու արին այն ինչ որ արին։ Ոնց նայում էր մինչև 15 թիվը Ստամբուլ, Վան, Արտահան, Կարս, բոլոր լավ տները հայերինն էին։ Լավ առևտրի շուկայի են լավ տեղերը հայերինն էին։ Սա լավ բաներ հայերինն էին։ Ապրում էին, ինչ էր են սուլթանի պալատը հայինն ա եղել, բա եթե թուրքերը տենց բոզի տղա էին, էլի բոզի տղա էին, դες այդքան բանա ոնց էին թույլ տվել։ Դե հիմա թող մի հատ այլ ազգ գա Հայաստանի մեջ այդքան բան ունենա։ Կարա՞։ Կլնեք կուտեք։ Գնա Ղարաբաղում տես բան ունենա։ Վիլլա դնի, բիզնեսով զբաղվի ու թողան բարգավաճի։ Ինչ կանեն ղարաբաղցիք։ Ծծցնեն։ Հիմա, այդքան իմ ասելուց հետո, որ եկեղեցիներով գումար են լվանում, որ եկեղեցին դարել է կոռուպցիոն սխեմ, отмывание денег, դրամ լվալու միջոց, սրանք չեն հասկանում։ Մեր եկեղեցու դեմ ա խոսում։ Տերտերները Գարեգին Բդ ուր ա, 29 օր ա, 28 օր ա Արցախի ժողովուրդը մատնված ա սովի։ Գարեգինն ուր ա, եկեղեցին ուր ա։ Դե հիմա տերտերներով գնացեք, բացեք։ Գնացեք, Աստծուն աղոթեք, հեսա նստած ա։ Թող ճամփեն բացվի։ Ցուցարարներին բերեք այնս էլ ա, Ընկեր Ադրբեջանը ներքին զորքերն էլ ռեշոտկի ծենկում ցանցերից վերեկանցել է, ապահովում է ցուցարարների անվտանգությունը։ Գնացեք, բացեք։ Նորից եմ կրկնում, հատուկ տգետ տավարների համար։ Եթե, հիմիկվանից եմ ասում, եթե իմ դեմը կանգնած լինի եկեղեցի, եւ այդ եկեղեցին, եկեղեցու գանձերը, եկեղեցու կարողությունը, այդ եկեղեցու տեղը վաճառելով, գանձերը պետականացնելով, ես պիտի փրկեմ, ես պիտի զինեմ իմ բանակը, ես պիտի զինեմ իմ զինվորին, ես չպիտի թույլ տամ, որ իմ զինվորը քնի հողի վրեն, ու ես պիտի հաղթանակ տանեմ, ես կքանդեմ այդ եկեղեցին։ Ես կվեկալեմ եկեղեցու գանձերը, ինչպես դարեց Պյոտր Պերվին, ինչպես դարեցի մնացած մյուս բոլոր նորմալ պետական ղեկավարները։ Երբեք ու երբեք եկեղեցին ձեզ չի փրկել, ինգեր ժողովուրդ։ Հայաստանի հայ ժողովրդի մաման անիծվեց այն ժամանակ, երբ ինքը հրաժարվեց իր հեթանոսությունից։ Ամբողջ աշխարհին ընկեր հրեաները հագցրեցին կրոնին, մի կողմ իսլամ, մի կողմը քրիստոնեություն ու հագցրին սաղին իրար։ Իրանք էլ նստան իրանց բանով, չգիտեմ ինչ այդ գոռա բոռա եւ այլով, իրանց բանով այդ կրոնով են այդ։ Մի ազգ, դուք հրեաների բանը կարդացել եք, որ ասում է, դաժե 3 տարեկան երեխայի հետ իրավունք ունես զբաղվելու սեքսով, եթե այդ երեխան այլ կրոնից է։ Դե կարել է կարդացեք, որ սաղ ազգերին դու կարաս տոկոսով փող տաս, բացի հրեայից։ Ու այդ հրեան նստավ մուտիտը գրեց, գցեց սաղի ջանը, հագցրեց սաղին, պնվալին, վերջ։ Իրանք էլ քաշման գլախ։ Էլի հավատացեք, ձեզ ոչ մեկ չի ասում մի հավատացեք։ Էլի գնացեք մոմ վառեք, էլի գնացեք կնքվեք, մկրտվեք եւ այլն, չէ, չգիտեմ, ամուսնացեք։ Ումա պետք է ամուսնություն, ումա պետք է եկեղեցի, որ բանի խաչի տակ ամուսնանում եք, երեք օրը բաժանվում եք։ Հնազանդ ես, հնազանդ եմ, տեր ես, տեր եմ։ 3 ամիս հետո ծծնում են իրար ու բաժանվում են։ Եթե այդքան էլ ձգեն։ Բայց ինչ, այդ ինչ թատրոն էր։ Ոչ մի կերպ չեմ կարող հասկանալ։ Հայ մարդու համար, հայի համար, եթե այդ ազգը ուզում է ապրի, եթե այդ ազգը ուզում է գոյատևի եւ Թուրքիայի, Ադրբեջանի ու Ռուսաստանի մեջ են ռուսամոլ բոզի տղեկին հեսա բան կանեմ, կանադառնամ, որ չլինի ծվեն, ծվեն, պիտի ունենա բանակ։ Էն որ հուսո աստղ կինոյի մեջ ա, որ վեկալամա գինով գավաթը շփմա վրեն, ինչի մեջ չփրկեցիր։ Խաչ, խաչը դրեց մեջները, հալիձորն ընկավ։ Այն նույնն էլ հիմա է ալնելու։ Էդ ձեր խաչերով։ Բա եկեղեցի ես, Գարեգին բոզի տղա։ Զինվորդ հողի վրա է քնում, պոստեր չունես։ Էն ինչ էր, Իշխանասարի գագաթին, ասեմ հատուկ իմանաք, Իշխանասարի գագաթին, որ թուքն եկե տեղադրվել է, մի հիանալի բունկեր ա սարքե, որի մեջ կարա տեղադրվի մի ամբողջ բատալիոն։ Հոսանքով, մոսանքով, ջեռուցումով եւ այլն, Իշխանասարի, որը մերն էր։ Իսկ հայ զինվորը Իշխանասարի լանջի վրա, որ թուրքը վերևից նայում է, քնում է հողի վրեն։ Այդ ձուն ձմեռնոցով են անմարդկային, դաժե զենք չունեն, շորտ չունեն, ջուր չունեն, լողանալու բան չունեն, նաչնոյ վիձենյայով հեռադիտակ չունեն, որովհետև պարգևավճարներ են բաժանում ու Աննա Բոլեյնի համար Լեքսուս են առնում։ Բա եկեղեցի ես, երբևիցե մտածել ես բանակդ զինելու մասին։ Ամենայն հայոց կաթողիկոս բոզի տղա։ Մարտիկ հիմնադրամ կար, հաչելի մարդ, հոգաբարձուների խորհրդի նախագահն էր կաթողիկոսը։ Ինչ եղան այդ գումարները։ Այն օրն էլ մի հատ անուշ ապ էր, Մոսկվա տեղ, մտնում է Եզրասի օբյեկտը, այդ եկեղեցի կոչվածը Մոսկվայի կենտրոնում, ասում է, պարոն Ղուկասյան, տենամ, ասում է, դրած է յաշիկ, Բադեյանի ասած, պաշտպանության նախարարի յաշիկ, բայց այս դեպքում եկեղեցու յաշիկ։ Վրեն գրած է օգնություն Արցախին ու մեջը բոյեմբար փող։ Ես ուզում հասկանամ, երբ է եկեղեցին օգնե Արցախին։ Առհասարակ եկեղեցին մեկին օգնել, հա։ Ատես բան կա աղջի։ Դե չի անում։ Ուզում եմ դիմեմ Մոսկվայի հայությանը, որ պճնված, զարդարված, ես եղել եմ, տեսել եմ այդ բան եկեղեցին։ Ինչ ձևով էին գալում կլունգ, նշան դրեք, հարսանիք եւ այլ, ու բերում են այդ ռուբլիները լցում են այդտեղ։ Եզրասի යաշիկը։ Դուք ինքներդ ձեզ հարց տվել եք այդ նույն տերտերներին, որովհետեւ ֆֆռում են։ Մեկն մեկին կայնասեք ու հարց տվեք, ասա ներողություն, այս යաշիկը որ լցվում է, սրա պարունակությունը ուր է գնում։ Հա? Այդ եկեղեցու մեջ, մեջի գումարն ուր է այդ։ Ստեփան Ղուկասյան, տեսել եմ යաշիկը օգնություն Արցախին դրեն գրա։ Ինչ Արցախ։ Երբ է եկեղեցին Սովետի ժամանակ Ստալինը դրեց եկեղեցու վզին, որ վեկալան ֆինանսավորին տանկեր մանկեր այդ առան, ասեմ, վեկալան ուղարկին ֆրոնտ։ Երբ է եկեղեցին իրան գանձարան ֆինանսական միլիոնավոր դոլարները բացասե, ես բանակի համար բան եմ առնում։ Ֆագոտ, խոսքի օրինակ, կամ պտուր, կամ իգլա, կամ մուխա, որ կրակեն ասֆալտի հանքերի վրեն։ Ոչ, մենակ տվեք, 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 տվեք։ Ես ուզում եմ հարց տամ Գարեգին։ Վաղը որ թուրքը եկավ, մտավ Սյունիք, մտավ Հայաստան, եկեղեցիները դի չեն ելնելու։ Հիսուս Քրիստոսը պիտի գա կանգնի թուրքի դեմը։ Հա։ Դու քո զինվորի հագ ու կապդ աշխարհում երևի այս տարածաշրջանում, մենք չենք հիշում են Աֆրիկայի որոշում կողմերը, այս տարածա երևի այտենց խղճուկ, եթիմ, բոմժ զինվոր չլինի, ինչ որ մեր զինվորն է այսօր։ Իա սկսած հագ ու կապից, այդ խայտառակ, այդ հոգեկան հիվանդի, ոնց որ ես չգիտեմ, այդ աննորմալ բուշլաթով, իա այդ ամեն ինչով ինչ են ասում, այդ ուռած բանով, շալվարով, ձմեռային, որ չէր կան տեղ, ձուն ձմեռնոցով զինվորը կանգնում է մարտական պոստի, առանց նաչնովի վիձինել կայնում ես ինչ, պրիտոմ կառչնվի բանով շորով։ Այն որ ասում է ցվիտոչեք դաշտի մեջ, սարի գլխին մի հատ մուգ տոշկա երևում, անգամ սպիտակ կամբինեզոն չունի, որ քաշի վրեն, քողարկվի, որ հակառակորդը չտենա, որ էդի հայ զինվորն է կայնած այդտեղ, էդ էլ չունեն։ Սուրեն Պապիկյան բոզի տղեն։ Բայց 20 միլիոն դոլար տվին, Գլենդելի մեջտեղում եկեղեցի են սարքելու։ Մենք հասկանում ենք, որ դա փողի լվացման բան է։ Պարգև Սրբազան։ Ես նկարը տեղադրել եմ Telegram կանալ։ Ուր է։ Ամերիկա արաբական ռեստորանում նստած, զրուցում եմ մի հատ չգիտեմ ում հետ ու վայելում է պորտապարտ։ Նկարը Telegram կանալում դրած է։ Պարգև Սրբազանը Արցախի թեմի առաջնորդն է։ Պարգև Սրբազան, Արցախը շրջափակման մեջ 20 օրից ավել է։ Դու գնում ես Ամերիկա, նստում ես արաբական ռեստորան, նարգիլե ես ծխում ու պորտապար ես նայում։ Հա։ Ես այդ պորտապարուհու տեղը ելնեի, Մերոնը կլցեի պորտից, կասեի լզի։ Պարգև Սրբազան, պորտի վերից Մերոն լզած կաս։ Էն որ սենց Մերոնը գալում է պորտի տակից, էն զնգուլակներին է հասնում, այդ զնգուլակները ծուբիկը դնես սենց ծծելով, հլնես վերև, մինչև պորտ։ Էդ ա։ Էդ էլ խո նկարը ֆիքս է դրել ենք։ Չէ, աղջի, ռուզիկ։ Քրիստինե Հալաջանը գլուխը կախել է։ Աշխարհիկ մարդը գնա նստի պորտապար նայի, կասեմ, հա։ Աշխարհիկ մարդը կուզի պորտապար կնայի, կուզի ստրիպտիզ կնայի, կուզի գլը-գլը կանի։ Ես ով եմ որ խոսամ։ Բա Արցախի թեմի առաջնորդ։ Արցախը ողբերգության մեջ, մարդիկ Մարտունի քաղաքից զանգում ասում են, սովամահ ենք ելնում։ Սնունդը անվճար մտնում է Ղարաբաղ, տանում են խանութներում տասնապատիկ ավել ծախում են մեր վրեն։ Դրան էլ գումարած մի մասն էլ ղրկում են իրանց բոզերին, քածերին, բարեկամներին եւ այլն, հասարակ մարդկանց բան չի հասնում։ Սրբազանս Ամերիկա տեղ պորտապարի դիտում։ Հիմա Վարդան Ղուկասյանը որ գրլում է, սխալ է գրլում, ես էդ եմ ուզում հասկանամ, հաճելի մարդ։ Չէ, չէ։ Կամ Ղարաբաղյան թև անցեք առաջ։ Վիտո, նախ, ես իրոք բառի բուն իմաստով կարելի է խելագարվել արդեն։ Ինչպես գիտեք, հարգելի ժողովուրդ, ես շաբաթ օրը հայտարարեցի Վիտոյին հանելու պատճառը։ Մի հատ էլ լրատվամիջոցները գրում են, մինչև օրս հայտնի չէ ինչի է ազատվել Վիտալի Բալասանյանը։ Ես չգիտեմ, որ մի լրատվամիջոցներ գրել, բայց մեկը չկասի, այ խեր, քեզի բառացիորեն բացատրեցին, խորխ, ինչի է ազատվել, 40 կիլո նարկոտիկ, առանց Արայիկ Հարությունյանի ի գիտության, առանց վերնախավի հետ հաշվի նստելու մտցել է երկիր։ Ես ուզում եմ հիշացնեմ մի հատ դեպք, խնդրում եմ տեղադրել Telegram կանալ, որ չասեն լկտի սուտ ա։ 2019 թվին Վիտոյին բռնել էին Երևանում, ուզում էին ավտոյի բագաժնին, ոնց որ ասում են մեր հարևան Սովետը, բագաժնին բացեին, խուզարկեին։ Վիտոն չթողեց։ Փաստաբաներ ներգրավել Ամրամին։ Հիշեցիք, հարգելի ժողովուրդ, խնդրում եմ մտեք Telegram կանալ, հեսա կդնեն, մի րոպե դենամ դրի, որ չասեն, լկտի սուտ ա, փաստերով այմ արզու, փաստերով։ Այն որ ասում ա, цветочек аленький, ուրա, մի րոպե, դուք այնի բոզի տղա, տեղադրվեց, իմ Telegram, ռեպորտաժը տեղադրինք, Telegram կանալ։ 2019 թիվ ուժային կառույցները Վիտոյին կայնացրել էին, ուզում էին բացել մեքենայի բագաժնին, Վիտոն չթողեց։ Ամրամ փաստաբան պոռնիկի վաստակը եկավ փեշերը փռեց վեր, ինչ արին, ինչ արին, Վիտոյին ասին goodbye։ Էլը էն թվից սկսած Վիտոն դեղը մտցրե Հայաստան։ Իսկ Շմայսիկը մի գրամի համար հələ փդում է, հաճելի մարդ։ 40 կիլո, բայց ամենը չի։ Ուրեմն երբ որ Վարդան Ղուկասյանը հայտարարեց Վիտալի Բալասանյանի 40 կիլո նարկոտիկը, Արցախում ձերբակալել են մի հատ մարդու համակարգից։ Արայիկ Հարությունյան, բոզի տղա, արի կայնից դե։ Բռնել են այս մարդուն, 3-4 ժամ առաջ են թողել, որ այդ մարդուն են կասկածել, որ ինձ ինֆորմացիա է տվել Վիտալի Բալասանյանի մասով։ Ուրեմն 18 պլյուս, երեխեքին մի կողմ տարեք։ Արայիկ Հարությունյան, Արցախի ՄՎԴ-ի մինիստր, ԿԳԲ-ի մինիստր, անցեք կայնեք, անուններդ էլ չեմ ուզում տամ։ Մի հատ հարց եմ ուզում տամ։ Վարդան Ղուկասյանը Ադրբեջանի լրատվականն է, Թուրքիայի, թե չգիտեմ ես իմ ինչ։ Այսինքն դուք Վարդուն ապօրինաբար ձերբակալել եք, ազատությունից զրկել եք, չունենալով ոչ մի հիմնավորում, պրոստը կասկածել եք, որ կարող է էսի ա, որովհետև Վարդան Ղուկասյանը բոչկեն նկարագրել էր։ Էսի ա տվել, բայց հետո տեսել եք, չէ, այդ մարդը կապ չունի ինձ հետ, անմեղ մարդի, բաց եք թողել։ Հիմա ես ուզում եմ հարց տամ։ Այսինքն նարկոտիկ մտցնողին չեք կալանավորել մինչև այսօր, բայց ի Վարդան Ղուկասյանին ինֆորմացիա հասցրած մարդուն իբր թե դրեք ու կալանավորել, ձերբակալել եք։ Նույնիսկ եմ կգնում, ինչ մեղադրանքով, հա? Ինչ մեղադրանքով, ինչ մեղադրանք եք ներկայացրել, էդ եմ ուզում։ Ինչ հիմքով ես մարդուն տարել ազատությունից զրկել, մի մարդուն, որի հետ կապ չունի։ Բոզի տղեկ, Ալիևի տղեն ձեր ընտանիքը ծծացնի։ Պոռնիկի վաստակ եք սաղդ։ Հա? Վիտալի Բալասանյանն ա դեղը բերեմ, չեք կալանավորը, նարկոտիկը, տարիներ շարունակ թունավորել է հայ ազգին ու սաղ էտա Եվրոպաներին։ Вот я хочу обращаться именно к правоохранительным органам Азербайджана. Арестовать любым способом Виталий Баласаняна и весь клан Нагорного Карабаха. Они занимаются наркотрафиком, потому что власти Армении не в состоянии задержать этих и арестовать этих пидорастов, которые в Европу отправляют героин и кокаин через преступный клан Азербайджана. И до сих пор предатель, наркобарон и наркоман Виталий Баласанян на свободе. Ես հիմա կհիմնավորեմ։ Էդ էլ կհիմնավորեմ։ Բոզի տղեկ։ Շատ դժգոհ եմ Հայաստանի իրավապահ մարմինների աշխատանքից։ շատ։ Ընկել են ագենտ են մոնեք, է։ Ով ա դոգին ինֆորմացիա, խե դուք ձեր համար ինչ էր։ Հաքին ազնե, բոզի տղեկ։ Հա։ Բա, այսինքն 40 կիլո մի դրբեն, դուք հələ պատկերացրեք, այդ սա Հայաստանի մենը կարելի շինել, 40 կիլո մարդը բերել ա եւ ազատության մեջ ա։ Պրոստ ազատում է, որովհետեւ եթե Վիտալի Բալասանյանը կլոնավորվեց, այս սա Ղարաբաղի կլանը մինչեւ Հայաստան երետևից է թմեն։ Հերթով կարգով, որտեւ սա բոզի տղա նարկոման են։ Ու տարիներ շարունակ թունավորել ես ամբողջ ազգը, պարոն Աբազյան։ Դարշը Վիտալի Բալասանյանի մյուս հերոսությունը։ Փարուղ Քարագլուխ։ Հիշում եք այս երկու գյուղերը։ Մի տարի առաջ այդ Փարուղն ու Քարագլուխը ելավ բիզիմդիշ։ Այդ գյուղը սար էր, բարձունք էր, ինչ էր։ Դեմից բանը կտրին, գազը կտրին։ Հետո հիշեցնեմ ինչ եղավ։ Ռուսական կողմը եկավ, հելավ Փարուղ եւ Քարագլուխ, ասեցին դուք ստից պիտի իջնեք։ Մեր զինծառայողներին ասեցին իդите նախույ։ Ասին, բանը Վիտալի Բալասանյանի հրամանն, ասին Վիտալի Բալասանյանից հրամանը բերեք։ Ռուսները Վիտալի Բալասանյանից հրամանը բերին։ Գրավոր, իրա ստորագրությամբ, որ ըտե պիտի իջնեք, Փարուղն ու Քարագլուխն էլ հանձնում ենք ռուսների։ Թե ռուսի խեռի ոչ ցերինա, հələ նստի Քարագլուխ։ Էլ չհամաձայնվան։ Էս բա չգիտեմ, տոլի պոստի ավագը հրամանատարը տոլի Վիտոն եկել են իրար հետ հանդիպել են։ Եվ Վիտալի Բալասանյանի հրամանով զորքը իջել է Փարուղ ու Քարագլուխից։ 5 րոպե հետո ռուսներն էլ իջել են իրանց հետ միասին։ 10 րոպե հետո Ադրբեջանը եկել է նստել է Քարագլուխ։ Սալամ ալեյքում, это наша земля։ Եվ դա այն դեպքում, որ մի շարք ռուսամոլ բոզի տղեկ, հեսա կանադառնանք հեսա դրանց, վեկալ է գրել էին Վարդան Ղուկասյանը Գոսդեպի ագենտ է, Գոսդեպը փող ա տալն Վարդան Գոսդեպը Վարդան Ղուկասյանին փող տա, Վարդան Ղուկասյանի հետ full ստուդիայից կմտնի եթեր, այլ ոչ թե սենց տեղից։ Չէ, դες էլ վատ տեղ չի։ Եվ Ադրբեջանը եկավ նստավ։ Այն նոյեմբերի 9-ի պայմանագիրը, որ ով որտեղ կանգնած է, ատե պիտի մնա, եւս մեկ անգամ խախտվեց ռուսների եւ Վիտալի Բալասանի թեթև ձեռքով։ Հիմա ես ուզում եմ հարց տամ, պարոն Աբազյան։ Դուք այս դեպքով խորացել եք, ինչ փաստաթուղթ է ստորագրել եւ ինչի է հրաման տվել անվտանգության խորհրդի քարտուղարը զորքին իջնել Փարուղ եւ Քարագլուխից։ Ինչ է իջել։ Հադրութը, Հադրութի շրջանում ունի, որ հիմա օկուպացված է, ունի մենակ Հադրութը մինիմում 5 գեներալ։ Աղաջանյան Կամո, գեներալ լեյտենանտ, Աղաբեկյան Արթուր, նորից նույնը, Աբրահամյան Արմեն, Աբրահամյան Կարեն եւ Դավիդով Բորիս։ 5 գեներալ։ Բա դուք 5-ը ստացել եք գեներալ։ Ես ուզում եմ հասկանամ, եթե դուք գեներալ եք 5-ը էլ, ոնց եղավ, որ ձեր Հադրութը հանձնվեց։ Ուր էիք դուք պատերազմի ժամանակ։ Ուր էին ձեր ազգուտակը, բարեկամները, 5 գեներալ մի գյուղից։ Բա ինչի՞ չպաշտպանեցիք։ Ձեր բարեկամները, շիստյորքեքը, բոզերը, գյոթերը ուր էին, ոնց եղավ, որ Հադրութը հանձնվեց։ Հարց եմ ուզում տամ։ Չկա պատասխան, որովհետև ամբողջ Ղարաբաղի գեներալիտետը կենտրոնացված է Երևանի վրա։ Ամբողջ Ղարաբաղի գեներալիտետը ՊՆ-ից կվարտիրաներ ա ստացել Երևանում անվճար։ Եվ դա այն դեպքում, որ տարիներով հասարակ լեյտենանտը, ավագ լեյտենանտը, կապիտանը, սերժանտը եւ հերթ էին զոհվածները, զոհվածների հարազատները հերթ էին կանգնած, որ տուն ստանան։ Սրանք նարկոդիլեր, նարկոբարոն, հանքերով, մանքերով, անտառներով, բնությունով ծասել են, այդքանից հետո Սերժիկս ու Ռոբիկս անվճար տուն են տվել Ղարաբաղյան կլանի ներկայացուցիչներին Երևանում, ոնց որ օրինակ Կամոյին Աղաջանյան։ Ու մի անգամ Աղաջանյան Կամոն այդ ամեն երևի չի ապրել, աղբերն ապրում։ Կամ Ղարաբաղցիք բողոքում, ասում են, պարոն Ղուկասյան, սնունդը գալիս է անվճար, հիմա այդ որ մտցնում են, խանութներում բերում ծախում են աստղաբաշխական գներով։ Հումանիտար օգնությունը ղրկում ես, խանութներում վաճառում է աստղաբաշխական։ Լավա իրանք այն Ռուբեն Վարդանյան, հեսա, բոզի տղենա հլում հայտարարում, որ ասում է բենզինը տվել են ռուսներին, որ գնան Երևան Նոր տարի անեն։ Այն դեպքում, որ շտապ օգնությունը բենզին չուներ։ Իրանք են ասում։ 2000 լիտր, 2 տոննա, 3 տոննա վառելիք են տվել ռուս պոգրանիչնիկներին, որպեսզի իրանց կնանիք հատուկ տրանսպորտային միջոցներով գան, գնան Հայաստան, չգիտեմ, գրող ու սև ցավ, Նոր տարի անեն գան։ Այն դեպքում, որ Ղարաբաղի շտապ օգնությունը բենզին չունի։ Էս էլ ա Ադրբեջանը մեղավոր։ Հարց եմ ուզում տամ։ Սա ինչ էր։ Ես խոսել էի միտինգի, այսինքն միտինգը ո՞րն ա, Հայաստանում Ռուսաստանի դեսպանատունը շրջափակելու հետ կապված։ Այո, ասել եմ, հանդես եմ եկել ինֆորմացիոն հովանավոր, ցավում եմ, որ ոչ մեկ այդպես էլ չեկավ չարեց, երևակայ չեկա, որովհետև չկար կազմակերպիչ, բացարձակ ոչ ես էի կազմակերպիչ, որպես ի հայտ գալիս կամ դրանով զբաղվում, ոչ դաշնակները և ոչ էլ մի այլ ինչ-որ մի հիմնակ ձեռնարկություն։ Բևեռը Գյումրիում արեց ակցիա, բավականին խստագույնս պատժվեց, որը ես դատապարտում եմ և ողջունում եմ։ Բևեռի այս քայլը կոնկրետ Լեննականի ռուսական ռազմաբազայի դիմաց։ Իսկ այն ռուսահպատակ բոզի տղեկը, որ վեկալել են, չգիտեմ, իրենց Telegram կանալներով զուտ դիտում հավաքելու համար շոշափել էին Վարդան Ղուկասյանի անունով, ասում էին Գոսդեպից ա սնվեմ։ Մի հատ խնդրում եմ կողմնորոշվեք։ Հիմա Վարդան Ղուկասյանը Կրեմլից ա սնվեմ, Գոսդեպից ա սնվեմ, թե Եվրոպայից ա սնվեմ։ Ամեն, երբ գռլում եմ ամերիկացիներին, ասում են ռուսից ա սնվեմ, երբ գռլում եմ ռուսին, ասում են ամերիկացիներից ա սնվեմ։ Այդպես չի լինում, բոզի տղեկ։ Միանշանակ չի լինում։ Եվ այսօր արդեն հեսա կլինի մի ամիս շուտով, այդ ճանապարհը փակ ա։ Ադրբեջանը բերել է, շահել է իր ներքին զորքերը, այնտեղ միտինգավորներով եւ այլն։ Հիմա ուզում եմ շատ կարճ ռուսերեն, որովհետեւ հայկական լրատվամիջոցները սրա կապակցությամբ լռում են։ Իսկ սա միջազգային թեմա է։ Правительство Азербайджана или Республика Азербайджан в своих СМИ говорит о том, что Лачинский коридор открыт. И там свободно передвигается техника. Я объявляю, что Лачинский коридор закрыт, не открыт. Там видно, в кадрах реально видно, что российские КАМАЗы передвигаются при сопровождении военной полиции российской армии и полиции Нагорного Карабаха. То есть тут уже простой вопрос. Если дорога открыта, зачем в Нагорный Карабах продукты везут миротворческий контингент Российской Федерации при сопровождении военной автоинспекции и полиции Нагорного Карабаха? Это говорит о том, что дорога закрыта. И иногда азербайджанская сторона открывает для военных грузовиков, чтобы они привезли в Нагорный Карабах продукты питания и первую необходимую помощь. Но, к сожалению, правительство Нагорного Карабаха занимается спекуляцией. То есть те продукты, которые со стороны Армении и некоторых добрых людей отправляются в Нагорный Карабах бесплатно, оно в ужасных ценах продается в магазинах Нагорного Карабаха, астрономических ценах. То есть даже в это время, когда народ Нагорного Карабаха находится в голоде, чиновники Нагорного Карабаха делают свой бизнес. Гуманитарную помощь продают в магазинах города Степанакерт. А половина гуманитарной помощи раздают своим родственникам, близким, поклонникам, любовницам, любовникам. Это говорит о моральной стороне руководителей Нагорного Карабаха. И пусть меня слышит весь мир. Весь мир. Пусть весь мир знает, что правительство Нагорного Карабаха одни преступники, наркодилеры и наркобароны, убийцы и взяточники. Таков портрет. Я сильно удивляюсь терпением граждан, жителей Нагорного Карабаха, которые сидят и терпят этих пидорастов. Их не выгоняют из Нагорного Карабаха. Ни Араик Арутюняна, ни Бако Саакян, Аркадий Гука. То есть весь этот клан Зори Балаяновский. Очередной коррумпированный преступник. И жены чиновников Нагорного Карабаха дают взятки в виде бензина, горючего российским миротворцам, чтобы их на инкассаторских машинах выпустили из территории Нагорного Карабаха, чтобы они пошли в Армению, отмечали Новый год. Это в том случае, когда скорая Нагорного Карабаха не имеет горючего. Пожалуйста. Вот портрет правителей Нагорного Карабаха. И после этого эти пидорасты хотят прийти к власти в Армению и Армению тоже губить. Не бывать этому. И если Российская Федерация, Кремль стоит за спиной этих гандонов, ни в коем случае их мы не пустим к власти в Армению. Ни в коем случае. Ни Рубена Вартаняна, ни Роберта Кочаряна, ни Серж Саргсян, Бако Саакян, Аркадий Ղուկասյան и так далее. В том числе Դաշնակցություն. Одна из влияющих партий со стороны гандонизма, коррупции и преступности. Даже дашнаки между собой грызут друг друга. Дашнаки в Штатах, дашнаки в Армении, дашнаки, я не знаю, в Европе. И катастрофа. Մարդ ինչ կարգի բոզի տղա պիտի լինի, որ հումանիտար օգնությունը գալը մատ ձրի, տանես դնես խանութներում ծախես։ Այս հաբաշական գներով։ Մարտունու ժողովուրդն է զանգում բողոքում, ասում են, պարոն Ղուկասյան, մետեր էլի։ 5000 հոգանոց Մարտունի բիզիմդիր։ Սնունդ չկա։ Ու даже գիտեք ինչն է հետաքրքիր։ Զանգել է մարտունեցի մի կին։ Ասում է, պարոն Ղուկասյան, բացի այն, որ սննդի խնդիր է, հիմա եթում ենք, ասենք, կա երկու խանութ, например, որ երևույթը այն տիպի անհասկանալի է, որ ես չէի կարողանում հասկանալ։ Ասում է, կա երկու խանութ, ստեղ, ասենք, խոսքի քուչի վրա։ Ես մշտապես առևտուր եմ արել Զաբելի մոտից, например։ Հիմա Զաբելի մոտ մակարոն չկա, եթում եմ Տիկուշի խանութը մակարոն առնելու։ Ղարաբաղցի կանայք են։ Տիկուշն ասում է, ես քեզ մակարոն ծախալ չեմ։ Ասում եմ, խի փող չես տալի, թե որ։ Ասում է, չէ, քանի որ դու առևտուր ես արալ Զաբելի խանութումը, գնա Զաբելի խանութումն էլ առ, քեզ մակարոն ծախալ չեմ։ Դու այնտեղից ես վերջնի առևտուր արել։ Դուք հələ սրանց գաղափարը նայեք։ Դուք հələ այս ժողովրդի ուղեղի մտածելակերպի կրթական աստիճանի տափակությունն ու անգրագիտությունը նայեք։ Անգամ այս վիճակին, որ թուրքը դրանց իրանց ծսցնում է, սովի է մատնում, ասում է, չէ, քեզ մակարոն չեմ ծախի, որովհետև դու վերջնի խանութից ես առևտուր արել։ Գնա սոված մեռի։ Տիկինը պատմում է։ Դե ես Ղարաբաղի բարբառը լավ չեմ հասկանում, ստիպված ընդհատելով եւ այլն, որովհետեւ ուզում եմ մանրանամ։ Ես որ ասում եմ, звезда в шоке։ Ասում եմ, ոնց հումանիտար օգնությունը գալիս է անվճար, դուք այդտեղ վաճառում եք։ Ասում է, այո։ Հումանիտար օգնությունը գալիս է անվճար բաժանելու համար։ Դու ինչի ես տանում դնում խանութը ծախում, բոզի տղա։ Հա? Արայիկ Հարությունյան։ Այ աշխարհիկ ղախպի տղա։ Այ սաղ տուն ու տեղը սաղ Ադրբեջանը ծսցնի։ Բոզի տղա։ Հա? Ռուբեն Վարդանյան։ Բանկիր, երբ եք տեսել, որ բանկիրը, երբ եք տեսել, որ օլիգարխը մտածի հասարակ ժողովրդի մասին։ Ես տենց օլիգարխ չգիտեմ։ Պատմության մեջ նման մարդ չկա։ Էն էլ հայերի մոտ։ Դու քո շինարարների փողը մինչև հիմա չես տվել, Ռուբեն Վարդանյան բոզի տղա։ Կամ ով նարկոտիկ բերի, ում եք տանում ապօրինաբար ազատազրկում, ու հետո պարզում եք, որ այդ ղախպեն մեր հետ կապ չունի, բռնում բաց եք թողում։ Դու արա, դու Վիտո ինչի չես կալանավորում Ռուբեն Վարդանյան, հա? Վախը մեզ։ Ես պատկերացնում եմ Վիտալի Բալասանյանի վրեն, որ նայում եմ, ոնց որ մեր հարևան Ջանոն։ Ես համոզված եմ, որ Վիտալի Բալասանյանը տրուսիկը հանի գցի կաբինետի մեջ, հոտից խելռեք։ Այդ տիպի փնթի գյոթ ա։ Ոնց որ են գասիկը, որ մի օր կանգնեցրեցի, ես ինչ գիտեմ, գասիկն ով ա։ Ասում եմ, դու չես ասում ես հուվ եմ, ասում եմ, հուվ ես, ասում եմ, գասիկն է, ասում հետո։ Ձեռը տարել ա շալվարի ջեբը, այն ողորմածիկ Սուրոյի հետ էի, Ռուբինյան Սուրոյի հետ, զուպի վաղտ։ Մի ջեբից փողերը սենց ճմրթած, ստեղից դոլարնի, ստեղից դրամնի, ռուբլի հանել ա, ու ինձ ուզում ա կաշառի։ Այդ փնթի գյոթը, որ ՊԲ մեքենայի մեջով բան էր տեղափոխում, լվացքի մեքենա, չգիտեմ, խալադենիկ եւ այլն, մեքենան բացել են, ոչ մի կայնես են բացել, նայում, ասում եմ, «Էս ինչ ես տեղափոխում դու»։ Պետական մեքենայով։ Ու ինձ ուզում ա կաշառի, ասում ա, որ հələ թա փողերը հանում ա, չէ, հասկանում ինչքան մոտը փող ունի։ Ասի դու շոֆեր ես, թե ուրի կա, ով ես դու այն մարդ։ Գասիկն եմ, գասիկն ով ա։ Զանգել եմ խշկուրեղան Արսենին, ասում եմ, պարոն Կյուրեղան, գասիկն ով ա։ Ասում ա, մեկ Անդոն երևի, շատ է, բայց շատ գիտեմ, փող ա ուզում տղախպել։ Հələ խեր, Սուրոն էլ ասում ա, երևի բան, ասեցի, ոչ մի բան, սո, բերում ա ենթարկել։ Վաչոն զանգեց Սերժի գասիկի համար թողին, նորից, այն ժամանակ պաշտպանության նախարարի շոֆեր էր։ Եվ էս են սրանք։ Վրեքը նայում ես մի փնթի գյոթ, բայց տակը թաքնված է օլիգարխ գանդոն։ Ունգել են, ես իմ ինչ են անում, որ նարկոտիկի համար, դուք հələ պատկերացրեք, երկիրը պատերազմի մեջ, շրջափակման մեջ, պարտված բանակ, քայքայված տնտեսություն եւ այլն, այս մարդիկ նորից շարունակում են անել նարկոտիկի գործ։ Ագահության աստիճանը, հանքերը ծծրին, բնությունը ծծրին, անտառը ծծրին, հայ զինվորին ծծրին, բանակի ֆոնդը ծծրին, հələ մի հատ էլ նարկոտիկը կապել են ժողովրդի ջանին։ Սա Երևանը վխտում է նարկոտիկով։ Ում ձեռով։ Նորից Ղարաբաղյան կլան։ Ադրբեջանից առնում են, Ադրբեջանը ես չեմ մեղադրում։ Ադրբեջանը սրանց հետ առևտուրն անում է, նարկոտիկը տանում, ասում է՝ տար տղա ջան, տար ազգը թունավորի։ Ազգիդ մաման ծծրա։ Իա, բանը բիզնեսը էլ անում է։ Վիտոս էլ առնում է ու ցրում է։ Այս Ղարաբաղյան կլանի հետ միասին։ Հիմա ես ուզում եմ հասկանամ, ով է ավելի լուրջ թշնամի։ Այս բոզի տղեկի թայֆեն, թե Ադրբեջանը։ Եւ Վարդան Ղուկասյանն էլ ինֆորմացիա տալու համար մարդ են ապօրինաբար ձերբակալը, հաճելի մարդ։ Ուզում են պարզեն ով է ինֆորմացիա տվող, հələ էս բոզի տղեկից դու նայի։ Ձեր սաղ տուն ու տեղը պետք է շարել, պատի տակ ու գնդակահարել։ Էս սաղ Ղարաբաղյան կլանը, Զորի Բալայանի գլխավորությամբ, այդ բոզի տղու։ Բոլորի ձեր նորածին երեխեքով սկսած շարել, պատի տակ ու գյուլել։ Ազգը, որտեվ ձեր սերունդը չի կարա հասկանում է, դու չես կարա նորմալ երեխա դաստիարակես։ Արայիկ, Վիտո, Միտո, Կամո եւ այլ, դուք նորմալ երեխա չեք կարա դաստիարակեք։ Ձեր երեխեն տեսնում է, տելմա, թե իա պապան ինչ կարգի բոզի տղա է, սեփական ժողովուրդը սովից սատկում է, հումանիտար օգնություն եք ծախում վրեն։ Ռուսի հետ թուրքով միասին հայ մորն եք ծծցնում։ Երկիր նարկոտիկ ես մտցնում, հայ ջահելներին ես թունավորում, հանում փողի, բան այդ Ադրբեջանի հետ բան անելով, բիզնես անելով։ Բարիկ բոզի տղեկ։ Ձեր երեխեն էլ ա տենց մեծանալու։ Դուք չեք կարա նորմալ պատրիոտ, ուստի ձեզ բոլորին պետք է գնդակահարել։ Ձեր եկեղեցականներով հանդերձ, սրբազան բոզի տղեկով։ որ պորտապարա նայեմ, Գլենդել։ Էս էլ նույն սրբազանն է, ես հիշեցնեմ, որ որոշակի մարդիկ հանկարծ չփորձեն ասել, դե հիմա մարդա գնացել է Ալաբինայա նայեմ։ 2012 թվականին Վարդան Ղուկասյանը իրականացնելով օպերատիվ ինֆորմացիա դուրս եկավ Գաբելյան Գարիկի վրա, գրի հաճելի մարդ։ 2012 թիվն էր։ Գաբելյան Գարիկն էլ ներքին զորքերի հրամանատարն էր։ Զամմինիստր։ Դուրս ենք եկել նրանը, որ Գաբելյան Գարիկը վաճառել էր ֆագոտ չեչեններին։ Գնացին, կանգնան Գարունի զորամասով, մասով, ամեն ինչով, դեմի չէինք հավատում այդ ինֆորմացիային, այդ թվում նաև Գասպարյան Վովան։ 3 անգամ զեկուցել եմ, չհավատացել, 4 անգամ ստիպել եմ, որ փորձենք վերջի վերջո։ Միրան կար Դավցան, Դավցան Միրան էլ իմ հետ միասին։ Եք տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի վարչության պետ։ Պարզվավ, որ այո, Գաբելյան Գարիկը վաճառել էր ֆագոտ։ Մեկի տեղը 2 հատ։ Սկսվավ գլոբալ քննություն ներքին զորքերում։ 132 միավոր, 132, 136 ավտոտեխնիկա, Ուրալ, Կամազ, Բելազ, Կռազ եւ այլն եւ այլն, վաճառվել էին 0 դրամով։ 14 տոլի 16 միավոր զինտեխնիկա, BMP, BTR, NTLB եւ այլն։ Մորմաշ ռասկուլաչ տերարե։ 100 հազարներով պատրոններ, սնարյադներ, պեսոկ, վառելիք, Գաբելյան Գարիկը ծծցրել էր։ Ամենը զեկուցվեց Սերժ Սարգսյանին։ Սերժիկ, ճիշտ է։ Սպասում ենք, որ Գաբելյան Գարիկը պիտի կալանավորվի։ Գաբելյան Գարիկն էլ էլիտար շենք է գցե Պրասպեկտ առաջի դպրոցի հետևը։ Մարդիկ կարան գնան տենան։ Այդ շենքը մեն ապրում է։ Երրորդ հարկում ինքը, ութում զոքանչը, այլ հակառակը։ Պրասպեկտ առաջի դպրոցի հետևը։ Կակտուս ռեստորաններ, ինչ էր, Կակտուսի դեմի դպրոցի հետևը, նորից եմ կրկնում։ Ցելի վիսոտնի շենք։ Ով զանգեց եւ թույլ չտվեց, որպեսզի Գաբելյան Գարիկը ենթարկվի քրեական պատասխանատվության։ Քրեական պատասխանատվության ենթարկվեց իր տեղակալը, որին ձերբակալեցի անձամբ նորից ես։ Բերման ենթարկելով 6-ի հայ։ Ավտոյի մեջ էլ լիքը զենք ու զինամթերք նորից։ Էլ տանը մենք ծախել։ 8 տարի տվին։ Ճիշտ է ասում Քրիստինե Հալաջանը, Պարգև Սրբազան։ 132 միավոր ավտոտեխնիկա, նորից եմ կրկնում։ Կամազ, Բելազ, Կռազ, ՈՒԱԶ, Վիլիս, Հոնդա, Շկոդա եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Դուք պատկեր 132 միավոր տրանսպորտային միջոց անգամ բանակային կորպուս կա, որ չունի։ Իսկ Գաբելյան Գարիկս այդ մեքենաները բոլորը վաճառել էր։ Կտրտել է Պարսկաստան, Պարսկաստան, այդ թվում նաև 16-14 միավոր զինտեխնիկան, BMP, BTR, NTLB։ Ով փրկեց Գաբելյան Գարիկին քրեական պատասխանատվությունից։ Պարգև Սրբազանը։ Հաճելի մարդ, փորեք այս գործը, բացեք նորից։ Դուք պատկերացնում եք, էլի ձեր եկեղեցին։ Անհավատս բռնում է գլոբալ պետական հանցագործի, իմ ինֆորմացիան է, չնայած ես բերի, ես բան արեցի, պարգևատրվավ ФՍ։ Հակոբյան Արմեն Բոզի տղեն։ Էս էլ մի հատ ժամացույց տվին, հա, ներողություն։ Կորավ այդ ժամացույցն էլ։ 002 համարով հետևից, Վովայի ստորագրությամբ։ Միլիոնավոր դոլարների բան բացահայտինք։ Հələ ես մի կողմ եմ թողում այն, որ Գաբելյան Գարիկը ունեցել է ապօրինի գուբախտ, այսինքն ըլնելով ներքին զորքերի վարչության պետ, Երևան քաղաքի տարածքում ներքին զորքերի իրային տոլիպարենային պահեստների տարածքում ունեցել է ապօրինի գուբախտ։ Զինվորը ներքին զորքերի, որը պիտի կալանք կրեր Երևանի գառնիզոնի ռազմական ոստիկանությունում, կալանք ա կրել Գաբելյան Գարիկի մասնավոր գուբախտում, ապօրինաբար։ Ինչի էր ինքը այնտեղ ուղարկում։ Ինքը այնտեղ ուղարկում էր, որ այդ զինվորներին որպես ձրի աշխատաուժ օգտագործի իր հացի փռի համար, Մեշոկ կարող։ Որովհետև ներքին զորքերի հացը էլի ինքն էր թխում եւ այդ հացի փռում պետք էին բանվորներ, որ մեշոկները տանեն բերեն, տանեն բերեն ձրի։ Որպեսզի բանվորին փող չտար, զինվորին ղրկում էին կալանք, այդտեղ կալանք եղած ժամանակ մեշոկ էր կրում։ Թրաֆիկինգ, թրաֆիկինգ։ Էդ էլ էր զեկուցվել Սերժ Սարգսյանին, որը այսօր հայրենիք ա փրկում։ Ինչ արին, ոչ մի բան։ Ես շոկի մեջ էի։ Եկե մտել եմ ասում եմ, սա ինչ գուբախտ է, սա մի տեսակ սենց այն Աֆրիկայի բանի նման ոչ եմ ստեղծած, ոչ եմ խցեր էին, այդպես զինվորների պահում էին։ Անթուղթ, անթանակ, մի երկու հոգու հետ բերել էին հսկիչ։ Բանը տարակուսվածությունից բոզի տղության հանցակազմի չափը ահռելի էր պատկերացնել։ Հələ մի կողմ թողենք, որ աշխատավարձ չեն տվել 4 տարի շարունակ, դրամահավաքով, մրամահավաքով եւ այլն, էդի մի կողմ։ Խույսն իմ։ Բայց երևույթը։ Ու Պարգև Սրբազան ասեց. «Ջրեք, թույթ հա»։ Սա միակ հանցագործությունը չէր Պարգև Սրբազանի կողմից։ Մյուս ասեմ, 2000 թվի մեջ կարող է սխալվեմ, 3-4 թվականներն են Սերժը պաշտպանության նախարար էր։ ԶՈՒՊ-ը ռազմական ոստիկանության պարզեց, որ Բալահովիտ, Քանաքեռ, Կապի զորամասերը, որ կա, այդ ԿШՄԿ-ը, կոմանդը շտաբնայա մաշինա, Կապի մեքենաները, դրանց գերակշիռ մասը թալանվել, վերածվել է մետաղի ջարդոնի։ 100-ից ավել սովետի թողած լրիվ Կապի մեքենաները։ Ինչ էր պարզվել, որ այն ժամանակվա Շուշիի քաղաքապետը Պարգև Սրբազանի հետ միասին մետաղի գործ են արել։ ԿШՄԿ-ը վեկալ է կտրտել են, մեջից ոսկի, պլատին, խռգլող եւ այլն եւ այլն, առե ծախե, ում վրա են ծախե, չգիտեմ։ Պարսկաստան։ Լավ, տենց ասեմ, հասկանաք։ Օսմիում մետաղ են հանել ԿШՄԿ-ի մեջից, տոլես ինչ խռս։ Հələ հելան գնացինք, հասանք Գիտությունների ակադեմիա, այդ քիմիկոսի անունը չեմ հիշում, անուն ազգանունը, այդ մարդու մոտ հարցրել, ասում, այս մետաղները ինչի մեջ են օգտագործվում։ Ասես երիտասարդ, տարիքով մարդ էր հարգի, ասես եթե դուք այս մետաղների ցանկով ինձ մոտ գայիք մի 10-15 տարի առաջ, երբ դրսում սովետական միությունն էր, ես 2 րոպեվա ընթացքում պետք է սրա մասին զեկուցեի ազգային անվտանգություն, ԿԳԲ, ես ձեզ կտանեին, եթե դուք չլինեիք պետական աշխատող։ Այս մետաղների ցանկով, որ դու եկել ես։ Ու ասենք անենց, որ այդ մետաղները 1 գրամ, 5 գրամ, 6 գրամ, 10 գրամ, այդ այնպես է, որ տոննաներով էին այդ մեքենաների մեջ։ Մորմշ, վառին, կտրտին, թափին։ Պատճառած վնասը ահռելի էր։ Նորից Սերժ Սարգսյան, Պարգև Սրբազան ջրին գնաց։ Մեզ էլ նկատողություն տվեցին, թե ինչ եք ձեր քիթը խոթե Բալահովիտ։ Քանաքեռ, նամանավանդ ինձ։ Էս են եղել բոզի տղեկը։ Հիմա հել է երկիր են փրկում, իշխանության են նորից ուզում գան, եկեղեցի են խաղցնում հոգևորականնի եւ այլն։ Վարդան Ղուկասյանն էլ ասում են սատը, Աստված քո պատիժը կտրա, չկա, թո պատժի ինձ Աստված։ Թող ինձ Աստված պատժի իմ անհավատ լինելու համար։ Բայց թող Աստված պատժի այս սենց բոզի տղեկին հավատացյալ լինելու համար։ Որովհետեւ ավելի լավ է լինես անհավատ ու քո սև գործն անես, քան թե լինես հավատացյալ եւ քո սև գործն անես ազգիդ, երկրիդ, պետականության ու հայրենիքիդ նկատմամբ։ Որ ամեն անգամ Աստծո անունը տալով, խաչակնքվելով, դուք ընկեր հավատացյալնի, ընկեր հոգևորականնի, թալան է, կեղեքել է, պղտորել է երկիրը, հիմա ինչ եք ուզում ասեք, սա բանը, Պարգև Սրբազանը տեղյակ չի, որ Հայաստանի Հանրապետություն նարկոտիկ են մտցրել, բոզի տղեկը։ Ագահությունը չափ պիտի ունենա։ Էն խեղճ զինվորներին ընդդեք համեցիք, Ղարաբաղի բոզի տղեկ։ Բանակ ընդդեք համեցիք։ Վառելիքով, սալյարկով, հանքերով, բնությունով, Քելբաջարը, Աղդամ քաղաքը հողին հավասարցրիք տարաք։ Ու այսքանից հետո դուք հələ նարկոտիկի վրա եք նստած։ Հումանիտար օգնությունն եք ծախում, հələ մի հատ էլ ասում եք դոգը հակառուսական է։ Դոգը պետք է լավ կլինի հակառուսական, պետք է լավ կլինի հակաարևմտամետ, եթե դա վնասում է իմ երկրի շահերին։ Իսկ հիմա դա վնասում է, որովհետեւ ձեր վրա հույս է դրել ռուսը։ Իսկ ռուսը լավ մարդու վրա հույս չի դնում։ Նու ռուսը հույս է դնում միայն նման բոզի տղեկի վրա։ Դա մի հատ Ուկրաինայի հախից մինչև հիմա չի կարում գա աշխարհի երկրորդ բանակը։ Ոչ մեկի տղեն էլ բանակ չի ծառայել։ Կատեգորիկ։ Սկսած Տարոն Մարգարյանի նմաններից։ Ու վաղը պիտի գաս ես քաղաքապետ եմ ուզում։ Այսօր այսքանը։ Շնորհակալություն։